Ալբեր Կամյու՝ Օտարը։ Ֆրանսերենից թարգմանեց Աննա Հակոբյանը։ Մասնարաճին։ Գլուխ առաջին։, առաջին Այսօր մահացել է Մայրես։ Կամ գուցե 3, չգիտեմ։ Հերագիր ståցած Զերանոցից Մայրըտ վախճանվեց։ Թագումը վաղը, խորեց հավաքություններ։ Բայց ինչի մանաս գուցե դա 3 է եղել։ Զերանոցը մարեն գոյումը։ Ալժերիից 80 կիլոմետր հեռու։ Ժամը 2-ին ավտոբուս կնստեմ եւ որովա երկրորդ կեսին դեռ կհասնեմ։ կհ Այդտեղ ես կկարողանամ գիշերը մնալ Մորուսմոտ եւ վերադառնալ վաղը երեկոյան։ Պետից ես, ես երկորի արցակուրտ քընտրեցի եւ նա չկարողացավ մերժել։ Նման հարգելի պատճառ ունեի։ Բայց քո՞հ տեսքել ճուներ։ Ես նրան անգամ ասացի՝ «Մեղավոր ճամ։» Նա չպատասխանեց։ Անջամ ես մտածեցի որ իզուր նրան այդ, այդ ասացի։ Իվերչը արթարանալու ոչինչ չունեի։ Ավելի ճիշտ կլիներ, եթե նա ինձ ցավակցեր։ Անկասկած նադականի վաղը չեմյս ώρα, երբ ինձ տեսնիսը կո հակոստով։ Իսկ հիմա կարծես մայրս դեռ չի մահացել։ Թաղումից հետո ընթակարակը։ Այս ամենն ավելի արժեքավոր կլինի եւ պաշտոնական տես կընթունի։ Ավտոբուսն unstացի ժամը 2-ին։ Շատ շոկեր։ Սովորականի նման ճաշեցի ռեստորանում Սելեստի մոտ Բոլորնэл խորապես ցավացում էին ինձ։ Իսկ Սելեսն ասաց. Միայն մի մայր ընկունեմ։ Երբ դուրս էին գալիս ինձ ուղեկցեցին ինչավ դուրը։ Ես մի քիչ շշմացեի, որովհետև հարկ եղավ բարձրանալ Էմանուելի մոտ։ Զավ փողկապ սոքո թևկապ վերցնելու։ Մի քանի ամիս առաջ նա կորցրել էր քերուն։ Վազացի որ Չուշանամ ավտոբուսից։ Ավանաբար այդ փոթկոտյան վասքի ինչպես նաև ցնցումների բենզինի հոտի ճանապարի եւ երկընքի լուսացոլանքների պատճառով էր որ թմրել էի։ Գրեթե ամբողջ ճանապարին քնած էի։ Իսկ երբ партնացա հենված էի մի զինվորականի, որնին ճպտաց ու հարցրեց արդյոք հեռու ցամ գալիս։ Ես ասացի, այո, որ բայց այլովս չխոսամ։ Ծերանոցը ցյուղից 2 կիլոմետրը հեռու։ Այդ ճանապարի ես անցա vodkov։ Անմիջապես ցանկացա տեսնել մորս, բայց դռնապանն ասաց, որ պետք տնորենի, կանի, որ է նախ անդիպեմ տնորենին։ Եվ քանի որ նա զբաղված էր, ես փոքրինչ սպասեցի։ Այդ ընթացքում դռնապանն անընդհատ խոսում էր իսկ հետո տեսա տնորենին։ Նայ ինձ ընթունեց իր առանձնասենյակում։ Փոքրամարմին մի ծերուկ էր, պատվոլ է գեոնի շքանշանով։ Նայեց ինձ, ինձ իր պայծառ աչքերով։ Հետո սեղմեց ձեռքս ու այնքան երկար այդպես պահեց, որ չգիտեի ինչպես ազատվեմ։ Նա ինչ որ անձնական գործ աչքի անցկացրեց ու ասաց։ Դիգին Մյորսոն մեժմոտ եկավ 3 տարի առաջ։ Դուք նրա միակ նեծուկն էիք։ Կարծեցի թե ինչ որ բանում մեղադրում էինz եւ սկսեցի բացատրել, բայց նա ընդհատեց։ Դուք կարիք չունեք ի քարտառանալ ու բալիկս։ Ես քարտացել եմ ձեր մոր գործը։ Դուքի վիճակի չէիք նրան խնամելու։ Նրան հիվանդապահուի հի էր պետք։ Ձեր աշխատավարձը համեստ է։ Եվի վերջո ամեն ինչ հաշվի առնելով նա այստեղ ավելի երջանիկ էր Ես ասացի Այո, պարոն դնորեն Նա ավելացրեց Իսկ գիտեք, որ այստեղ ն անկերներ ուներ իր հասակակիցները Նա կարող էր ընդհանուր հետաքրքրություններ ունենալ, որոնք պատկանում են մեկ այլ սերնդի Դուք երիտասարդ եք, դերեվսնա ձանձրանար ցես հետ Դա ճիշտ էր Երբ Մայրաստաններ առավոտից իրկուն հայացքով լուր հետևում էինք։ Իսկեր պարտեն ծերանոցում էր է, առաջին օրերին հաճախ լինում, էր լացլինում։ Պատճառը սովորությունն էր։ Մեխանիամից անցնալած կլիներ, եթե նրան տանային ծերանոցից։ Եվ դարձյալ սովորության պատճառով։ Գուցե Միքիչելային պատճառով, որ վերջին ամիսներին ես նրան գրեթե չի աիցելում։ Որովհետև դա ինձնից խլում էր իմ quirakin չհաշված այն ճիքերը, որ ես գործադրում եի ավտոբուսին հասնելու, տոմս գնելու եւ երկու ժամ վաճառապար կտրելու համար։ Տնորենը դեր խոսում էր, բայց ես նրան գրեթե չէի լսում, հետո նա ասաց. «Կարծում եմ կուզենայիք տեսնել ձեր մորը»։ Լուր վերկացա եւ նա ինձ առաջնորդեց դեպի դուռը։ Աստիճանների վրա ինձ բաց ադրեց։ Մենք նրան տեղափոխեցինք մեր փոքրիկ դիարանը։ Մյուսներին չհուզելու համար։ Ամեն անգամ երբ ծերանոցում մեկը մահանում է, մյուսները 2-3 օրն ញાર્થայնացած են լինում։ Իսկ դա դժվարացնում է մեր ցարայությունը։ Մենք անցանք Բաքով, որտեղ կային շատ ծերունիներ։ Նրանք զրուցում էին խմբերով։ Երբ անցնում էին դրանց մոտով, լռում էին։ Մեր յետևից վերսկսում էին իրենց շատախոսությունը, որն ասես թութակների խուլ ճղճղոց լիներ։ Մի փոքր տան մուտքի մոտ տնօրենը բաժանվեց ինձնից։ Ես թողնում եմ ձեզ, պարոն Մերսո։ մի Միշտ պատրաստ եմ ձեզ ընդունել իմ առանձնասենյակում։ Ըստ կարգի թագումը նշանակված է առավոտյան ժամը 10-ին։ Մենք մտածեցինք, որ այդպես դուք կկարողանաք դիշերը մնալ հանգուցյալի ոճ։ Եվ վերջին բանը, ձեր մայրը, ասում են, հաջող է ցանկություն հայտնել, որ իրեն թագին կրոնական զսեսով։ Ես անհրաժեշտ ամեն բան արել եմ։ Միայն ուզում եի ձեզ տեղյակ պահել այդ մասին։ Ես նրան շնորակալություն հայտնեցի։ Մայրս թեև աթեիստ չէր, բայց կենթանության օրոք երբեք չէր հետաքրքրվել կրոնով։ Մերս մտաճაფازանց լուսավոր գրով սպիտակեցրած եւ ապակեծած կարաստագով սենյակ, որը կահավորված էր աթոռներով եւ իշոտնուկներով։ Դրանից երկուսի վրա կենտրոնում դրված էր աղագը, որի կափարիչը փակ էր։ Դարչնագույն ներկված տախտակների վրա երևում էին միայն փայլուն պատտակները որոնք շատ թույլ էին ամրացված Դագաղի մոտ նստած էր սպիտակ խալաթով ու վառ գլխաշորով արաբ հիվանդապահուհին Իմ յետևից անմիջապես ներս մտավ դռնապանը Երևի վազել էր մի քիչ կմկմալով կմ ասաց Դագաղը փակել են բայց հիմա ես կբացամ որ տեսնեք նրան Մոտենում էր Դագաղին բայց ես կանգնեցի նրան Նա հարցրեց Չեք ուզում Ես պատասխանեցի. Ոչ։ Նա կարկամեց իսկես նեղվեցի, որովհետև զգացի, որ նոման բան չպետք է ասեի։ Նա մի պահ նայեց ինձ ու հարցրեց. Ինչու։ Բայց առանց նախատինքի, ասες պարզապես իմանալու համար։ Ես ասացի. Չգիտեմ։ Այժմ, վոլորելով ճերմակբեղը, առանց ինձ նայելու նա հայտարարեց. Հասկանու՞մ ես։ Նա ուներ գեղեցիկ բաց երկնագույն աչքեր եւ կարմիրավուն մաշկ։ Աթոր առաջարկեց։ Ինքնն է նստեց ինձից մի քիչ յետ։ Հիվանդապահուին վեր կացավ եւ ուղվեց դեպի ելքը։ Այդ պահին դռնապանն ինձ ասաց. Շան կրունի։ Եվ քանի որ չհասկացա, նայեցի հիվանդապահուհին եւ տեսա, որ աչքերի տակից վիրակապ էր փաթաթված գլխի շուրջը։ Գթի ուր ուծիկության փոխարեն փաթաթանի տակ հարթ տարածություն էր։ Տեմկիբրը երևում էր միայն վիրակապի սպիտակությունը։ Երկնագնաց դռնապանն ասաց. Ես ես մնակ եմ թողնում։ Չգիտեմ ինչ շարժում արեցի, բայց նա կանգնած մնաց իմ ետևում։ Նրա ներկայությունը նեղում էր ինձ։ Սենյակը լեփ լեցուն էր ետ միջօրեի լույսերով։ Երկու ձիաբորըին դզում առաստաղի ապակիների վրա։ Եվ զգում էի, որ ցունը հախտում է ինձ։ Արան շրջվելու նրա կողմը հարցրի Երկար ժամանակ է որ այստեղ եկ։ Նա իսկույն պատասխանեց. 5 տարի։ Ասաց վաղուց էր սպասում այդ հարցին։ Հետո սկսեց շատախոսել։ Շատ կզարմանար, եթե այն ժամանակ իրեն ասեին, որ կյանքի վերջում դռնապան է լինելու մարենգոյի ծերանոցում։ 64 տարեկան էր Փարիսցի։ Այդ բահին ընդwidehatցի նրան։ Օ, դուք տեղացի ճի՞ք։ Հետո հիշեցի, որ ինձ տնորենի մոտ առաջնորդելիս նա պատմում էր մորս մասին։ Ասում որ պետք է նրան շուտապույտ թաղել, որով հետև այստեղ հարթավայրում շոկ է։ Հատկապես այդ շրջանում։ Այդ ժամանակ իմացա, որ նա ապրել է Փարիզում եւ հիմա չի կարողանում մորանալ այդ խաղակը։ Փարիզում հանգցալին պահում են 3 ամանաշաթը 4 օր։ Այստեղ ժամանակ չկա։ Դեռ չաշտված մահվան մտքի հետ արդեն պետք է վազել դիակարքի յետովից քինն ընդհատեց նրան լրիվ դրանք պարոնին պատմելու բան չն ծերուկը կարմրեց ու ներողություն խնդրեց ես միջամտեցի դե ոչ ոչինչ իմ կարծիքով նրա պատմածը անկեղծ ծերուհի հետաքրքիր հետո փոքրիկ դիարանոմ ինձ պատմեց որ ծերանոցը ընդունվել որպես ճկավոր բայց քանի որ իրեն առող չեր զգում խնդրել էր դռնապանի աշտոնը Ես նկատեցի, որ նա վերջին հաշվով ծերանոցի թոշակարուներից է։ Նա պատասխանեց՝ ոչ։ Ինձ արդեն ապշեցրել էր նրա խոսելաձևը, երբ ասում էր նրանք՝ նյուսները եւ ավելի հազվադեպ ծերերը, խոսելով նյուս թոշակարուների մասին, որոնցից շատերը իրենից ավելի տարիկով չէին։ Բայց իհարկե դա միևնույն բանը չէր։ Ինքը դռնապան էր եւ ինչ որ ճափով արտոնություն ուներ նրանց նկատմամբ այդ պահին մտավ հիվանդապահուհին։ Երեկոն իջել էր անսպասելիորեն։ Խավարը շատ արագ էր հանձրացել ապակի առաստաղի վերևում։ Դռնապանը պատեցրեց անջատիչ եւ աչքերը զուգացան հանկարծակի ուշելացուցիչ լույսից։ Նա ինքն իր վրեց ճաշարան ընդրելու, բայց ես խացած չէի։ Այդ ժամանակ նա ինձ առաջարկեց մի գավառ կաթով սուրճ։ Եվ քանի որ ես շատ եմ սիրում կաթով սուրճ, համաձայնեցի։ Եվ չանցած մի րոպե նա վերադարձավ սկուտեղով։ Խմեցի։ Դրանից հետո ծխելու ցանկություն ունեցա, բայց տատանվում էի, որովհետև չգիտեի, մայրիկի մոտ կարելի էր ծխել, թե ոչ։ Հետո մտածեցի, որ դա բոլորովին նշանակություն չունի։ Մի ծխախոտ տվեցի դռնապանին եւ մենք ծխացինք։ Քիչ անց դռնապանն ասաց. «Գիտակ, Ձեր հարգարժան մայրիկի ինկերներն էլ են գալու, որ 기շերը մնան նրա մոտ»։ Այդպես է կարկը։ Ես պիտի գնամ աթորներ եւ սեվ սուրճ բերելու։ Ես հարցրի թե հնարավոր չէ հագցնել լամպերից մեկը։ Ճերմակ պատերից 안դրադարձվող լույսը հոգնեցուցիչ էր։ Նա ասաց որ հնարավոր չէ։ Այդպես էր միացված կամ բոլորը կամ ոչ մեկը։ Ես այլևս ուշադրություն չդարձրի նրան։ Նա գնաց եկավ տեղavor աթորները։ Դրանցից մեկի վրա սրճամանի շուրջը Շարժ գավառտն էր։ Հետո նստեց իմ դիմաց Մորիս Մուսկոգը։ Հիվանդապահուին էր այնտեղ, մեջքով դեպի ինձ։ Ես չէի տեսնում ինչ էր անում նա, բայց ձերքերի շարժումներից կարող էի գուշակել, որ հյուսում էր։ Բավական զով էր։ Սուրճն ինձ ջերմացրել էր, իսկ բաց դռնիցներ ցերթապանցում գիշերվա եւ ծաղիկների անուշաբույրը։ Թերևս մի քիչ ննջացի։ Ինչոր մեկը դիպավին զու արթնացրեց։ Աջկերս փակ, սպիտակեծրած ցենյակն ինձལ་ ավելի շලාծուցիչ էր թվում։ Իմ դիմաց շկար որևէ մուտք կետ։ Ամեն բան, բոլոր իրեր նուանգյունները, բոլոր կորերը գծագրվում էին աչքցակող մակրությամբ։ Այդ պահին ներս մտան մորës ընկերները։ Բոլորը միասին մի տասը հոգի էին, որոնք ասաց լուր սահում էին այդ կուրացուցիչ լույսի միջով։ Նրանք նստեցին բայց ոչ մի աթոր չճճրած։ Ես սկսեցի նայել նրանց, ինչպես չեմ նայել երբևէ ոչ մեկին։ Նրանց դեմքերի ու հակուսների ոչ մի մանրամասն չեր վրիպում իմ աչքից։ Բայց ես նրանց չէի լսում։ Եվ դժվար էր հավատալ նրանց իրական գույությանը։ Գրեթե բոլոր կանայք գոտնոց էին գրում, որոնց գոտին ցախմելով իրանը։ Ավելի ծցուն էր դարձնում նրան ծուրուցիկ փորերը։ Մինչ այդ երբեք չէի նկատել, որ ծերկանայք այդքան մեծ փոր են ունենում։ Տղամարդիկ գրեթե բոլորը շատ նիհար էին եւ հենված էին ձեռնափայտերին։ Ափշե ծուցիչնայիներ, որ նրանց դեմքերի վրա աչքեր չեն երևում։ Միայն մի աղոտ լույս էի նշմարում նրանց կնջիրների առանցքում։ Երբ նստեցի, նրանցից շատերը սկսեցին նայելին զուշը պատված ճոճել գլուխները։ Շրթունքներն ասես ծամելով անատամ բերաններով։ Այնպես որ չէի կարողանում կը ռահել։ Ողջրում են ինձ թե սովորույթի համաձայն թափահարում գլուխները։ Իմ կարծիքով այնուամենայնիվ բարևում էին։ Նկատեցի, որ նրանք նստել էին դռնապանի շուրջը իմ դիմաց։ Ոտ տմտմբացնում դմ էին գլուխները։ Մի փա այնպեսի ծիծաղելի զգացում ունեցա, թե եկել են ինձ դատելու։ Քիչ անց կանանցից մեկը սկսեց լացել։ Նա նստած էր եր երկրորդ շարքում իր ընկերուհիներից մեկի ետևը։ Եվ ես նրան VAT-ը տեսնում։ Նա լաց էր լինում համաչապ կարչած կլտանկերով։ Եվ ինձ թվում էր, թե երբեք կանգ չի առնի։ Մեսները կարծես չէին լսում։ Նրանք ըմբկճված դեսք կունեին։ Մռայլեին ու լուր։ Նայում էին դագաղին, ոմանք իրենց ձեռնափայտին կամ մեկ ուրիշ տեղ, բայց նայում էին Սավերուն հայացքով։ Կինը շարունակում էր լացը։ Ես շատ եի զարմացել, որովհետև չէի ճանաչում նրան։ Շատ կուզեի այլևս չի լսել նրա ձայնը, բայց չէի համարցակվում այտասել։ Դռնապանը խոնարվեց նրա կողմը, ինչ որបាន ասած, բայց ինը թափահարեց գլուխը, քրթմնջած եւ լացը շարունակեց նույն հաջողականությամբ։ Այդ ժամանակ դռնապանը եկավ ու նստեց կողքս։ «Բավական երկար լռելուց հետո ասաց. առած ինձ նայելու։ Նա շատ մտերիմ էր ձեր մոր հետ ասում է, թե նա իր ամենամոտ ընկերուհին էր։ Եվ հիմա այլևս ոչ ոք չունի։ Այդպես նստած էին երկար ժամանակ։ Կնոջ հետ կտանքներն ու հոգոցները նվազում էին։ Քիթն անընդհատ վերեր քաշում։ Վերջապես լռաց։ Իմքուն այլևս չեր տան ու բաց հոкнаձեի, ու մեջքս ցավում էր։ Այժմ արդեն ցանը էր այդ մարդկանց լռությունը։ Միայն ժամանակ առ ժամանակ ինչ-որ յուրօրինակ ձայն էի լսում։ Բայց չէի հասկանում թե ինչ է։ Իվերջո գլխին գա, որ ծերուկներից ոմանք ծծում էին իրեն ծայտերը ներսից։ Իսկ դրանից առաջանում էր այդ տարօրինակ ճպճպոցը։ Նրանք դա չէին զգում, որովհետև շատ էին տառված իրենց մտքերով։ Ես անգամ այն դպավորությունը ստացա, որ մեջտեղում բարկացանցյալը ոչ մի կարևորություն չուներ նրանց համար։ Իսկ ի՞նչ է կարծում եմ, որ այդ դպավորությունը խაფուսիկ էր։ Մենք բոլորս խմեցինք դռնապանի մածուցած սուրճը։ Հետո չիմացա, ինչ եղավ։ Գիշերն անցավ։ Հիշում եմ միայն մի պահ, երբ աչկերս բացացի, տեսա, որ բոլոր ծերուկները քնած են, իրար կրտնած։ Բացի մեկից, որը կզակը հենած ձեռնափայտի վրա գծկված ձեռներին ագնապիշ ինձ երնայում։ Ասա սпасելով, թե երբ կարտնանամ հետո նորից էին քնել արթնացավ որովհետև մեջքից ցավս հաստկացել էր լույսը սահում էր ապակե պատարաստի վրայով քիչ անց ծերուկներից մեկն արթնացավ ու սկսեց երկար հազալ նա թքում էր մեծ քարեկավոր թաշկինակի մեջ եւ ամեն անգամ թքելիս նրա ներսից կարծես ինչ-որ բան էր փոխվում նրա հազն արթնացրեց մյուսներին եւ դռնապանն ասաց որ գնալու ժամանակն է գոլորը վերկացան Գեշերվայի հոգնեցուցիչ հսկումը նրանց դեմքերը դարձրել էր մոխրագույն։ Դուրս գալով իզարմանս ինձ։ Բոլորը ցախմացին ձեռքս։ Ասա այդ գեշերը, որի ընթացքում մի բառ անգամ չէինք փոխանակել, մտերմացրել էր մեզ։ Հոգնած էի։ Տրնապանն ինձ նարավ իր կացարանը, եւ ես կարողացա փոքրի շատը կարկի վերել ինձ։ Նորից կաթով սուրճ խմեցի, որը շատ համեղ էր։ Երբ դուրս եկա, լույսը լրիվ բացվել էր։ Մարենգոն ծովից բաժանող բլուրների վերևում երկինքը լի էր կարմիրավուն գույներով, որոնց վրայով անցող քամին աղապույր էր բերում։ Գեղեցիկ օր էր լինելու։ Վաղուց չի եղել գյուղում եւ զգում էին թե ինչ մեծ հաջիք կստանայ զբոսնելով։ Եթե չլիներ մայրս։ Սակայն սпасեցի բակում սոսիիտակ։ Շնչում էին հողի թար մանուշաբույրը։ Կունասայլով չեր տանում։ Մտաբերեցի գրասենյակի մուտքերին։ Այդ ժամին նրանք վեր են կենում աշխատանքի գնալու համար։ Ինձ համար դա միշտ ամենադժվար ժամն է եղել։ Ես դեռ մի քիչ էլ մտածեցի այդ ամենի մասին, բայց ինձ շղաց շենքի ներսում հնչող ձանգը։ Պատուհանների ետևում ինչ-որ իրարանցում սկսվեց, հետո ամեն ինչ անդարթվեց։ Արևն ավելի էր բարձրացել երկնքում եր ու տակացնում էր ոդքերəs։ Տեռնապանն անցավ բակի միջով եւ ասաց, որ տնորեն ինձ է հարցնում։ Ես գնացի գրասենյակ։ Նա ինձ stolagrel տվեց մի շարք թղթեր։ Նկատեցի, որ սև էր հակել, իսկ տաբատը զոլավոր էր։ Վերցնելով հերախոսը նա դիմեց ինձ։ Թագման գրասենյակի ծառայողներն արդեն եկել են։ Եհամ նրանց կխնդրամ փակել դագաղը։ Մինչ այդ չէիք ցանկանա վերջին անգամ տեսնել ձեր մորը։ Ես ասացի՝ ոչ։ Զայն իջեցնելով նա հերը խոսով կարկադրեց։ Ֆիժակ, ասացակ որ կարող են սկսել։ Հետո ասաց, որ ինքն էլ է մասնակցել ու թաղմանը։ Եվ ես շնորհակալություն հայտնեցի։ Նա նստեց գրասեղանի առջև եւ խաչեց կարճիկ ոդկերը։ Ապա տեղեկացրեց, որ ես եւ ինքը մাইনակ են գտնելու հերթապահ հիվանդապահուհու հետ միասին։ Աստղարկի ծերանոցի բնակիցները չպետք է մասնակցեին թագումներին։ Ինքը նրանց ធույլ էր տալիս մեին ጊշերը հսկել հանդուցալին։ Մարտահրավերյան հարց է։ Նկատեց նա։ Բայց իմա թափորին հետևելու թույլտվությունը տվել մորուսին ënկերոչը, Թոմա Պերեզին։ Այստեղ դնորենը շփտաց եւ ասաց. Հասկանում եք, ոնց որ մանկական զգացմունք լիներ։ Բայց նա եւ ձեր մայրը գրեթե չէին բաժանվում իրարից։ Զարանոցում կտակում էին Պերեզին անվանում Փեսա։ Սա ծիծաղում էր, դա նրանց հաճելի էր։ եւ հարցնային է որ տիկին Մյորսոյի մահը շատ ազդեց նրա վրա։ եւ կարծում եմ իրավունք չունեի մերժել նրա խնդրանքը։ Բայց Բժիշկի խորհրդով նրան արկելեցի հսկել երեք 기շեր։ Բավական երկար ժամանակ լուր էինք Տնօրենը վեր կացավ եւ նայեց արանձնասենյակի պատուհանից։ «Մի պահանջ», - ասաց։ «Ահա եւ մարենգոյի քահանան։ Շուտ է եկել»։ Հետո ինձ զգուշացրեց, որ արնվազին 3 քառորդ ժամ է հարկավոր վոդկով նույն գյուղում գտնվող եկեղեցին հասնելու համար։ Իչանք ներքև։ Տան արջով սպասում էին քահանան եւ երկու փոկրավոր։ Նրանցից մեկը բռնել էր բուրվարա։ Իս կանան կրացել էր ուղելու արծաթյա շղթան։ Երբ մտեցան, կահանան վեր կացավ։ Նա ինձանվանեց ворթեկի և ինչ որ բարեր ասաց։ Հետո նա ըսմտավ։ Ես նրա յետևից։ Հենց առաջին հայացքից նկատեցի, որ դագաղի պատուտակներն ամրացված են, եւ որ 4 Սեվազգես տղամարդ կասենյակում։ Տնորենն ասաց, որ դիակարքը սпасում է ճանապարին, ինչպես նաև կահանան։ Որսկսել աղօթքները։ Այդ պահից սկսած ամեն ինչ հատարագ ընթացավ։ Վերցնելով սավանը տղամարդիկ շարժվեցին դեպի դագաղը։ Քահանան՝ նրա ուղեկիցները՝ տոնորեն ու ես, մենք բոլորս դուրս եկանք։ Դրան արջև մի անծանոթ կին կար, որին տոնորենը ներկայացրեց ինձ։ Պարոն Մյորսո։ Կնոջ անունը չի լսեցի։ Միայն հասկացա, որ նա լիազոր Հիվանդապահուհին է։ Արան ջպտալու նախանարեց իր երկար ու ոսկրոդ դեմքը։ Հետո մենք այնպես շարվեցինք, որ ճանապարտն անցկացնելու դագաղը։ Հետևեցինք դիակիրներին եւ դուրս եկանք ծերանոցից։ Դրան առջև սպասում էր լակապատ երկար ու փայլուն գրչաթու փիշացնող դիակարքը։ Կողքը կանգնած էին կարկադրիճը, ծիծաղելի հակուսներով փոկրամարմիննի մարտ եւ անջորնի քայլվածքով մի ծերուկ։ Ես գլխին կա որտա պարոն Պերեսն։ Նա դրել էր գլորավուն գագաթով փափուկ ծղոտել այնը ձեր գլխարկ, որը հանեց երբ տակագը դուրս բերեցին։ Հակել էր կոստյում, որի անդրավարտիկի փողկերը ծածանվում էին կոշիկների վրա։ Եվ հագուցել էր ծև կտորը մի վարտակապ։ Շատ փոքր էր ճերմակ մեծ օդիկով վերնաշապիկի համար։ Շրթունկները դողում էին ամբողջովին սվբծերով ծածկված քթիտակ։ Ճերմակ Բավական ուժ մազերիտակից երևում էին լոշտակ ու եզրերը վատ խցպված ծիծագաշար ժականջները, որոնց առնակարմիր գույնն ինձ 압շեցրեց այդ դալուկ դեմքի վրա։ Կարկադրի չծույց տվեց մերտեղը։ Արքեվից գնում էր քահանան, հետո դիակարքը։ Կողքերից չորս տղամարդ։ Նրանցից հետո տնորենն ու ես։ Իսկ թափորը եզրափակում էին լիազոր հիվանդապահուին ու պարոն Պերեզը։ Երկինքն արդեն ողողված էր արևով։ Որնասես կախվել էր գետնին եւ շոգնարակ սաստկանում էր։ Չգիտեմ ինչու այդքան երկար սпасեցինք մինչեւ ճանապարհը ընկնելը։ Սև հագուստի մեջ շոկում էին։ Փոկրաམ་րմին ծերուկը, որը քիչ առաջ դրել էր գլխարկը, նորից անեց։ Ես շրջվել ու նայում էի, երբ քնորենը սկսեց պատմել նրա մասին։ Ասած, որ երեքոնները Մայրոս ու Պարոն Պերեզը հիվանդապահու ուղեկցությամբ աճախ էին սփոստելով հասնում ոչ յուղը Նայում էին շուրջած դաշտերին դեպի երկնահաս բլուրները տանող նոջիներին նրան ցոլվող գծերի առանց նշмарում դեղնականաչողը նոսրաշար լավ գծագրված տները եւ հասկանում էին մորəs Երակոյան այստեղ երևի մելամաղձոտ անդոր էր դիրում իսկ այսօր հորդացող արևը որ խարազանում էր բնապատկերը այն դարձնում էր անմարտկային եւ ճնշող մենք ճամփան կանգ այդ պահին նկատեցի որ Պերեզը թեթեվակի կաղում է դիակարքը քիչ-քիչ արագություն էր վերցնում իսկ ծերուկը եթեր մնում դիակարքն ուղեկցող տղամարդկանցից մեկը եւս ճանապարտ տվեց որ նա անցնե իրենից այժմ նակայվում էր իմ կողքից ինձ զարմացրել էր երկնքում բարձրացող արևի արագությունը Հանկարծ գլխին կա, որ այսքան ժամանակ դաշտերը երկում են միջատների բզոցով եւ խոտերի խշերտյունով։ Կարտին կա ոսում էր այդ երիտես վրայով։ Քանի որ գլխարկ չունեի, ինձ հով էի անում Թաշկինակով։ Այդ պահին Թաղման գրասենյակի ծառայողն ինչ որបាន ասաց, որը չլսեցի։ Նա միաժամանակ գլուխներ ցրփում Թաշկինակով, որ բռնել էր ցաղзерքով։ Աչով բարձրացնելով գթագի ծայրը, Ես նրան հարցրի. Ինչ? Նա կրկնեց մատնացույց անելով երկինքը։ Վառում է։ Ասացի. Այո։ Կեչան հարցրեց։ Ձեր մայրն է։ Նորից ասացի. Այո։ Ձերը։ Պատասխանեց ոչ այնքան։ Որովհետև չգիտեի ցույց տալիքը։ Հետո նը լրաց։ Ես շրջվեցի եւ մեր յետևում մի 50 մետրի վրա տեսա Պերեզին։ Նաշտապում էր մատների ցայրով thapiարելով ծղոտը գլխարկը։ Նայեցի նաեւ տնորենին, որը քայլում էր մեծ արժանապատվությամբ, չանելով ոչ մի անիմաստ շարժում։ Քրտինքի մեխանիկա թիլ փայլում էր նրա ճակատին, բայց նա չսրփում։ Ինչ տվում էր թե thapiորը փոքրինչ ավելի արագ է շարժվում։ Շուրջը շարունակ ունն դաշներ։ Լուսավոր եւ արևահեղձ։ արև Երկընքի ճարագայթումն անտանելի էր։ Որոշ ժամանակ անց մենք անցնում էինք ճանապարի վերջերը սնորոգված mass-ով։ Արևը հալեցրել էր ձյութը։ Ոտկերս խրվում էին դրա մեջ, բացելով փայլուն փյուսը։ Տիագարքի վերևում ճոճվում էր Կարապանի կաշվե գլխարկը, որն ասաց դաբաղվել էր հենց այդ ծև ձյութի մեջ։ Ես մի քիչ շշմել էի երկնքի կապույտ ու ճերմակ գույներից։ Զավաթույր երանգների միապաղաղությունից։ Բացված շյութի կպչուն ծվը, հագուստների փայլած ծվը, դիակարքի լակած ծվը։ Արևը, կաշվի ու դիակարքի, թրիկի, լաքի ու խնգի հոտը, անկում գիշերվա հոգնությունը, այս ամենը շաղում էր հայացքը սուխառն ու մտքերես։ Մեկ անգամ էլ շրջվեցի։ Պերեսն ինձ թված շատ հեռու, կորած շիկացած ամպի մեջ։ Իսկ հետո նրան այլևս չտեսա։ Երբ փնտրեցի հայացքով, նկատեցի, որ ճանապարից դուրս է եկել ու գնում է դաշտի միջով։ Բարզեցի նաև, որ արջ çevում ճանապարը թեքվում է։ Գլխին ընկա, որ Պերեսը լավ իմանալով տեղանքը, գնում է կarts ճանապարով, մեզ հասնելու համար։ Շրջադարձին նա արդեն միացավ ինձ։ Հետո նրան կորցրինք նա նորից գնաց դաշտերի միջով եւ այդպես մեխանի անգամ իսկ է զգում էի կներակների ստրոպիո ու խոնքերիս մեջ հետո ամեն ինչ այնքան արագ ընթացավ այնքան հավաստի ու բնական որ այլևս ոչինչ չհիշում թերևս միայն մեկ բան գյուղ վերադառնալիս հիվանդապահուին խոսում էր ինձ հետ նա առանձնահատուկ զայն ուներ մեղեդային ու դողդողացող որը չարսազում նրա դեմքին ինձ ասաց վտանգավոր է դանդաղ քայլելը կարող են կարևա հարվել բայց եթե շատ արագ ել գնանք կկրտնենք ինչպես եկեղեցում որտեղ կարող ես եւ մրցել եւ շոքել նայ լավացի էր ելք չկար հիշողությանս մեջ այդ օրվանից դեռ մնացել են մի քանի պատկեր օրինակ բերեզի դեմքը երբ յուղի մոտ վերջին անգամ միացավ մեզ Նյարդայինության ու տարապանքի խոշոր արցունքները հոսում էին այդերի վրայով։ Բայց հանդիպելով կնջերների կանգեին առնում։ Հավաքվում միանում էին իրար կարծես ջրային ճ Spark-սելով այդ թորշոմած դեմքին։ Հիշում եմ նաև եկեղեցին՝ մայթերին կանգնած գյուղացիներին։ Կարմիր խորդենիները գերեզմանոցի շիrmա թմբերի վրա։ Պերեզի ուշաթափությունը կարծես անթամահ համաճիք լիներ։ Արնագույն հողը, որ թափվում էր մորձդակաղին։ Խճճված արմատների ջերմակ маշկը։ Հետո էլի մարտիկ, ցայներ, գյուղը։ Կանգառը ինչfor սրճարանի մոտ։ Շարժիչի դրդրոցը եւ իմ ուրախությունը։ Երբ մեր ավտոբուսը մտավալ Ժիրի դույսերի մեջ։ Եվ ես մտածեցի, որ հիմա շատ շուտով կպարկեմ ու կգնամ 12 ժամ։ Գլուխ երկրորդ։ Արտանալով հասկացա, թե ինչու պետես այդքան դժգոհ ես կուներ։ Երբ նրանից երկու օրի արձակուրդ էի խնդրում։ Այսօր շփաթ է։ Ես դա, այսպես ասած, մոռացել էի։ Բայց հենց վեր կացա, գլխումս հայտնվեց այդ միտքը։ Պետես բնականաբար մտածել էր, որ ես աստոնեն ազատ կլինեմ 4 օր, գումարած kirakin։ Իսկ դա չէր կարող հաջի պաճառը նրան։ Բայց մի կողմից Ես մեղավոր չեմ, որ մորս 3 թաղեցին այսօր վափոխարեն։ Իսկ մյուս կողմից միևնույնն է։ Բոլոր դեպքերում ես ազատ պիտի լինեի շաբաթ ու គիրակի օրերը։ Բարձա դաջի խանգարում, որ ես այսուհանդերձ հասկանամ պետից։ Դժվարությամբ վերկացա, որովհետև 3 շատ էի հոգնել։ Սափրվելis մտածեցի անելիքներից մասին եւ որոշեցի գնալ լողալու։ Դրանով այ նստեցի ու մեկնեցի նավահանգստի լողավազանները։ Հոսվեց ջրի մեջ։ Երիտասարդն էր շատ կային։ Ջրի մեջ հանդիպեցի Մարի คարդոնային, մեր գրասենյակի նախկին մեխանագրուհին, որին ժամանակին ցանկացել էի։ Կարծում եմ, նա նույնպես։ Բայց նա քիչ մնացում է իմոտ։ Եվ մենք չհասցրինք հանդիպել։ Երբ նրան օկնում էի բարսրանալ լողանի վրա, ձերկս պատահաբար դիպավ նրա գրցքին։ Ես դերջրում էի Իսկ նա արդեն parkaz էր լողանին։ Դեմքով շրջվեց դեպի ինձ։ Մազերը թափվել էին աչքերին, ծիծաղում էր։ Ես փրվեցի նրա կողքին լողանի վրա։ Հաճելի էր, եւ իբր թե կտակով գլուխս իդ գցեցի ու դրեցի նրա փորին։ Նա ոչինչ չասաց, եւ ես այդպես էլ մնացի։ Ողջ երկինքն արտացոլվում էր աչքերից մեջ։ Կապույտ ու ոսկեզոց Ծածկագիստակ զգում էի Մարիի вориով այնի մեղմ դրոփյունը։ Մենք երկար մնացինք լողանի վրա՝ կիսակուն, կիսաարթուն։ Երբ արևը հասկացավ Մարին սուզվեց ջրի մեջ, ես հետեվեցի նրան։ Բռնեցի գրկեցի մեջքը եւ լողացինք միասին։ Նա շարունակ ծիծաղում էր։ Կարամատույցինինչ չորանում էինք, նա ասաց. Ես ավելի թուխ եմ, քան դուք։ Ես նրան հարցրի՝ երեկոյան չէ ցանկանakin ու գնալ։ Նանորից ծիծաղեց եւ ասաց, որ կուզենար դիտել Ֆերնանդելի ֆիլմերից որևէ մեկը։ Երբ հակնվեցինք, նա շատ զարմացավ, տեսնելով իմ սավ փողկապը եւ հարցրեց, թե արդյոք սկիի մեջ եմ։ Ասացի, որ մայրս է մահացել։ Եվ քանի որ ուզում էր իմանալ երբ, պատասխանեցի. 3 Նա փոքրինչ ënկրկեց, բայց ոչ մի դիտողություն չարեց։ Ուզեցի ասել, որ մեղք չունեմ, բայց զսպեցի ինձ՝ մտածելով, որ նույնն արդեն ասել եմ պետից։ Դա ոչ մի նշանակություն չուներ։ Ամեն դեպքում միշտ եմ մի քիչ մեղավորes լինում։ Երակոյան Մարին ամեն ինչ մոռացել էր։ Կինոնկարը տեղտեղ ցիծաղելի էր, բայց հիմնականում չափազանց հիմար։ Մարիի ոդկը կըպեր էր ոդկིས་։ Ես փաղակշում էին նրա կուրցքը։ Սանսի վերջում ես համբուրեցի նրան, բայց անհաջող։ Հետո նա եկավ ինձ մոտ։ Երբ արտնացա Մարին արդեն գնացել էր։ Նա ինձ ասել էր, որ գնալու է մوراքրոջ մոտ։ Հիշեցի, որ Կիրակի է ու սրտնացեցի։ Չամ սիրում Կիրակի օրը։ Շուրյ եկա մյուս կողքից։ Գլուխս խոթեցի գլանած բարձի մեջ, փնտրելով Մարիի մազերի աղաբույրը։ Ու քնեցի, ինչով ժամը 10-ը։ Պետո ոչինչ վեսոր բարգած ծխում էին։ Չէի ուզում սովորականիպես ճաշալ սելեստի մոտ։ Քանի որ նրանք անկասկած հարցուփորձ կանային ինձ։ Մի բան, որ ինձ դուր չի գալիս։ Ձվածախ սարկեցի ու կերա հենց <th>ավից առանցացի, որովհետև խանութ գնալ չէի ուզում։ Նախաճաշից ածո սկսեցի ձանձրանալ ու գնալ գլ բնակարանում, որը հարմարավետ էր, եթե մայրս այստեղ էր։ Այժմ այն շատ մեծ էր թվում։ Եվ ես ստիպվացի իջաշասենյակից սաղանը դողափողել իմ սենյակ։ Հիմա ապրում եմ միայն այս սենյակում, խոս ընկած ծղոտի աթոռների դեղնած հայելյով պահարանի հարդարանքի սաղանիկի եւ երկաթի մահճակալի միջով։ Մնացածը անուշադրության մատնված։ Քիչ անց՝ մի բան առած լինելու համար վերցրի մի հին լրագիր ու սկսեցի կարդալ։ Նրա միջից կտրեցի գրուշան աղերի մի գոված կոկծրեցի հին տետրիսի մեջ ուր հավակում եմ լրագրերից կտրտած զանազան զվարճալի բաներ зерկերես լվացի իսկ հետո դուրս եկա պատժգամ ցենյաքիս պատուհանները նայում են արվարձանի գլխավոր փողոցին 7 միջորեն գեղեցիկ էր բայց սալարկըը բծուն էր հատուկենտ մարտիկ դերավս աջապարող դրանք նախ զբոսանքի գնացող ընտանիքներն էին ծովայինի համազգեստով երկու փոքրիկ տղա ձنگերից կարճ վարտիկներով մի քիչ նեղված իրենց հակուսներում եւ մի աղչնակ մեծ վարթագուն ճապավենով սուսով լակե կոշիկներով նրանց ετεվից գնում էին հսկա շագանակագույն մետաքսա շրջազգեստով դեր майրիկը եւ փոկրամարմին ջյուրաբեկ հայրիկը որին դեմքով ճանաչումը նա դրել էր հարթ ծղոտե գլխարկ օձիկը հանգուցել վարթակապով ու քայլում էր ձեռնափայտով տեսնելով նրան կնոջ հետ Հասկացա թե ինչու էին նրան մեր թաղում հարկված մարդ համարում։ Ավելի ուշ անցան արվարձանի ջահելները՝ լակած մազերով ու կարմիր փողկապներով, Իրանի կիպ գրկած բաճկոններով, գրպաններում ասեղնագործ թաշկինակներ ու ոդքերին քարակուսի կթով կոշիկներ։ Իм կարծիքով նրանք գնում էին կենտրոնի կինոթատրոններ։ Դրա համար էլ էին շուտ էին դուրս եկել եւ հրհրարով շտապում էին դեպի տرامվայա Նրանցից հետո փողոցը քիչ-քիչ համայացավ։ Երևի ամենուր եկ սկսվել էին ներկայացումները։ Մնացել էին միայն խանութպաններն ու կատուները։ Փողոցի եզերող թզենիների վերևում ջինջ, բայց ամփալ երկինքներ։ Դիմացի մայթին զխախոտավաճառը դուրս բերեց միաթուր։ Տեղավորեց դրան արջև եւ հակառակ կողմից հետձնեց։ Ձեռքերը հնելով թիկնագին։ Քիչ առաջ փαλλե պլացուն դրամվայների փոխարեն այժմ անցնում էին գրեթե դատարկները։ Բիերոյ մոտ փոքիկ սրճարանում ծխախոտաвачаրի կողքը մատուցողը թեփով ավլում էր դատարկ սրահի հատակը։ Իրող որ կիրագիեր։ Եշ շրջեցի աթոռս ու նստեցի ծխախոտաвачаրի նման, որովհետև ենթադրեցի, որ այդպես ավելի հարմար է։ Ծխացի երկու ծխախոտ, ներս մտա։ Վերցրի երկու կտոր շոկոլադ ու վերադարձա որ ուտեմ պատուհանի մոտ։ Քիչած երկինքը մռայլվեց։ Եվ ինծտված թե շուտով ամարային ամปรոպը լինելու։ Քիչ-քիչ յեգանակը նորից բացվեց։ Սակայն երկընքով անցած ամբերն ասես հանձրևի հույս էին թողել փողոցում, որից այն ավելի էր մտնել։ Ես դեռ երկար մնացի այդ դիրքում՝ նայում եի երկնին։ Ժամը 5-ին Երևածին դղրդալից տرامվայները։ Նրանք արվարձանի մարզադաշտից բերում էին աստիճաններին ու բռնակների ընතරած խոմխում հանդիսականներին։ Հաջորդ տرامվայները բերեցին խաղացողներին, որոնց ես տարբերեցի փոքրիկ ճամփուկներից։ Նրանք երկում wórնում էին լիաթոք, թե իրենց ակումը չի մեռնի երբեք։ Նրանցից շատերը ձեռքով ողջրում էին ինձ։ Մեկը նույնիսկ փողავեց։ Նրանց հեր նանիցեցին։ Ես գլխով պատասխանեցի նրանց։ Այս պահից սկսած փողոցը հեղեղվեց մեքենաներով։ Օրը նորից փոխվեց մի քիչ։ Տանիքների վերևում երկինքը դարձավ կարմիրավուն, եւ ծնվող երեկոյի հետ փողոցներն աշխուժացան։ Սպոցնողները կամած-կամած վերադառնում էին։ Նրանց մեջ ես ճանաչեցի մյուսներից տարբերվող պարոնին։ Երեխաները լաց էին լինում կամ քաշ գալիս մայրերի ետևից։ Գրեթե միանգամից փողոցը հեղեղվեց թղամասի կինոթատրոններից դուրս եկած հանդիսականների հորձանգով։ Նրանց մեջ երիտասարդները սովորականից ավելի կծուկ շարժումներ էին անում։ Եվ ես հենց ադրեցի, որ դիտել են Արկածային կինոնկար։ Խաղակի կինոթատրոններից վերադարձողները տեղ հասան ավելի ուշ։ Նրանք ավելի լրջախոտ ես կունեին։ Թեպետ նույն բাস্তիճաղում էին բայ ժամանակ առ ժամանակ հոգնած ու մտած բաղային թվում ոմանք մնացին փողոցում եւ սկսեցին վերուվարանել դիմացի մայթով թաղի ջահել աղջիկները հերարցակ էին եւ քայլում էին թավանցուկ տղաները հատուկ շարվել էին նրանց ճամփան կտրելու եւ կտակներ էին նետում ծիծագեցներով աղջիկերին եւ ստիպելով շրջել գլուխները նրանցից շատերը որոնց ճանաչում էին ողջ ճունացին ինձ Հանկարծ վառվեցին փողոցի լապտերները եւ դալկացին դիշերվա մեճառնող առաջին աստղերը։ Զգացի, որ աչքերը սոքներ են մարդկանցով լույսերով լեցուն մայթերին նայելուց։ Լապտերների լույսիտակ փայլում էր թածալարկը, իսկ տرامվայները կանոնավոր ընթ միջումներով իրենց ցուցարձակներն էին ուղում փայլուն մազերի շփտացող դեմքի կամ արծաթի ապարանջանի վրա։ Իսկ հետո ավելի հազվադեպ դարձած տرامվայների հետ Եվ արդեն Սավաթույր մթության մեջ ծառերի ու լապտերների ներքո թաղամասն աննկատելիորեն դադարեց։ Եվ ահա առաջին կատուն դանդաղ կտրեց ancավ արդեն գրիվ ամայացած փողոցը։ Այստեղ ես մտածեցի, որ ընտրելը պետք։ Աթորի TikTok-ին երկար հնված մնալուց վիզացավ ուmer։ էր. Իչաներքև։ Հաց ու մակարոն գնելու։ Հետո կերակուր պատրաստեցի ու կերավ ոդկի վրա։ Ոзуմայից հել պատուհանի մոտ, բայց մի քիչ ցրտել էր։ Մրսեցի։ Փակեցի պատուհանները եւ ետ գալիս հայելու մեջ տեսա սեղանի անկյունը, որտեղ սպիտակյոցի հարավանությամբ կային հացի կտորներ։ Մտածեցի, որ դերը վս ցգցկվող կիրակին է, որ մայրիկն արդեն թաղված է, որ ես վերսկսելու եմ աշխատանքս եւ իվերչո ոչինչ չի փոխվել։ Գլուխ երրորդ։ Այսօր շատ աշխատեցի գրասենյակում։ Պետը սիրալիր էր։ Նանախ հարցրած թե չամ հոգնել, ապա ցանկացավ իմանալ մորս տարիքը։ Չսխալվելու համար ասացի 60-ին մոտ։ Չգիտեմ ինչուն է թե թվածած տես քնթունեց։ Երևի գործը համարելով ավարտված։ Սաղանից դիզված բեռնագրերի կույտը պիտի թերթեի։ Նախաճաշի գնալուց առաջ Մինչ Տուրսկագայի գրասենյակից լվացի ձեռքերես։ Կեսորին սիրում եմ այդ բախը, բայց յերեկոյան այնքան էլ հաճելի չէ, որովհետև գլանային սրբիչը ամբողջ ճորը գործածելուց լրիվ թաց է լինում։ Այդ մասին մի օր ակնարկեցի պետིས་։ Պատասխանեց, որ, որ խիստ ցավում է, սակայն այս ուհանդերցն ད་ աննշան մանրուք է։ Տուրսեկա մի քիչ աշուածումով 12-նաց քեսին Էմանուելի հետ, որն աշխատում է Արաքվան բաժնում։ Գրասենյակը նայում է ծովին, եւ մենք մի պահ ապաղեցինք՝ հյառնալու արևահացնավահանգստում կանած Բեռնանավերով։ Այդ պահին շղթաները դղրդացնելով ու ճայտուններ արցակելով մեզ մոտեցավ մի բեռնատար։ Էմանու엘ը հարցրեց. «Չգնանք սրանով»։ Եվ ես սկսեցի վազել։ Բեռնատարը մեզից անցավ, իսկ մենք հետ վեցինք նրա յետևից։ Լռիվ խեղդվել է yağmukits u phoshuts։ Այլովս ոչինչ չի տեսնում։ Միայն զգում է Եվասկի անհետ թափը, որն անցնում էր ամբարձիչների ու մեքենաների հորիզոնի վրա ողկայմերի ու նավիրանների միջով, որոնց երկայնքով սլանում էինք մենք։ Առաջինը ես կարողացա հենարան գտնել ու ցածկել մեքենայի մեջ։ Հետո ողնեցի Էմանուելին, որ բարձրանա ու նստի։ Հավասարայինք։ Բերնատարը թրջկոտում էր կառամադույցի անհավասար սալակարերի վրայով։ Քոշու եւ արաբի միջով։ Էմանուելը հրհրում էր շնչակը դուր։ Քրտինքի մեջ լողալով հասանք Սելեստի մոտ։ Նա ինչպես միշտ իջեւում էր մեծ փորով գոգնոցով ու ճերմակ բեղերով։ Հարցրեց ինձ. «Բայց ավինպես լավ ես»։ Ասացի՝ «Այո։ Հետո ավելացրի. սոված եմ»։ Արագարակ կերա ու սուր չխմեցի։ Տուն վերադառնելով մի քիչ քնեցի, որովհետև շատ էի ցինի խմել։ Իսկ երբ партնացածը ցხելու ցանկություն ունեի, այս արդեն ուշ էր։ Վազացի որ հասնեմ դրամային։ Աշխատեցի ոչ վերեկո։ Գրասենյակում շատ շոգ էր։ Երեկոյան երբ դուրս եկա, ուրախեցի, որ քայլելով եմ վերադառնում կառամատույցի երկայնքով։ Երկինքը կանաչავուներ։ Եվ երկ ես ինձ բավարարված էի զգում։ Այսուհանդերձ ուղիղտուն գնացի, որովհետև ուզում էի կարտոֆիլ խաշել։ Մուտ աստիճաններով բարձրանալis բախվեցի Ցերուքսալամանոյին, Իմ սանդղահարթակի հարավանին։ Իր շան հետ էր։ Արդեն 8 տարի նրանք ամբաժանային։ Այդ սպանիելը машկի հիվանդություն ունի, իմ կարծիքով քոս, որը նրան ցածկում է դարشناգին կեղևով ու խոցերով, եւ որից ཐապվել են նրա գրեթե բոլոր մազերը։ Ստիփածլինելով ապրիլ 2-ով միասին մի փոքրիկ սենյակում ծեր Սալամանն ունի վերջը նմանվել էր Իրշանը։ Նա դեմքին նույնպես կեղևան քուն էր։ Իսկ մազերը ցանցար են ու դեղին։ Շունը ទីրջից ընթորնակել են նրա մի տեսակ կորացած քայլվածքը։ Դունչն առաջ ցծած ու វិզը ձգած։ Նրանք ասես նույն ցեղից լինեն, բայց եւ այնպես ատում են իրար։ Օրը երկու անգամ ժամը 11-ին ու 6-ին Цերուկնի իշանը տանում է զբոսանքի։ 8 տարուցիվեր նրանք չեն փոխում իրենց երթուղին։ Նրանց կարելի է տեսնել Լեոնյան փողոցում։ Շունն այնպես ուժեղ է քաշում, որ ցերուկը քիչամանում ընկնի։ Այդ ժամանակ նա ծեցում ու հայհոյում է Շանը։ Շունը վախից կարչում է գետնից ուստիպում, որ իրեն քաշտան։ Այժմ արդեն ցերուկի քաշելու հերթն է։ Երբ շունը մොරանում եւ նորից է քաշում ծիրոճը։ Նորից է ծեցվում ու հայհոյում։ Այն ժամ նրանք երկուսն էլ կան գենառնում Մայթին եւ նայում իրար։ Շունը սարսափով մարտա ատելությամբ։ Եվ այդպես շարունակ ամեն օր։ Երբ շունն ուզում է միզել, ծերուկը նրան ժամանակ չի տալիս եւ քաշում է։ Սպանիելը քարշը գαλλիս նրա յետևից, ցանցնելով փոքրիկ կաթիների միշարան։ Եթե պատահաբար շունն այտանում է սենյակում, ուրեմն դարձյալ ծեծվում է։ Եվ այս ամենը շարունակվում է 8 տարի։ ᱥალэс անանթատ ասում է այդ դժբախտը բայց ինչի մանաս երբ աստիճանների վրա հանդիպեցի սալամանոին նա հայհոյում էր ճանը նա անընդհատ գրկում էր կեղտոտ սատկած իսկ շունը վնգստում էր ես ասացի բարի երեկո բայց ծերու կշարունակեց հայհոյանքը այն ժամ ես հարցրի թե ինչ է արել շունը նա չպատասխանեց միայն ասում էր Քեքտոտ սածկած Ես VAT-ը տեսնում ծերուկին նակրացել էր եւ ինչ որ բաներ ուգում Շան վզկապի վրա Ես ավելի բարձր զայն հարցրի Այնժմ առանց շրջվելու նա պատասխանեց մի տեսակ զսպված կատաղությամբ Զսվածրել է ինձ Հետո գնաց Եթեվից քարշտալով Շանը որը ճռվել էր 4 թաթերի վրա ու բնգստում էր Այնց այդ պահին եկավ սանդղահարտակի իմ մյուս հարավանը։ Թագում խոսում են, որ նա ապրում է կանանց հաշվին։ Բայց երբ մասնագիտությունն ես հարցնում, ասում է, որ պահեստապետ է։ Ընդհանրապես նրան չեն սիրում։ Բայց նա հաճախ է զրուցում ինձ հետ։ Երբեմն էլ մոտս է գալիս կարդ ժամանակով, որովհետև ես կարողանում եմ լսել իրեն։ Իմ կարծիքով նրա պատմածները հետաքրքիր են։ Մյուս կողմից էլ նրան չի լսելու որևէ պատճառ չունեմ։ Նրա անունն է Ռեյմոնդ Սենթես։ Բավական ծածրահասակ է։ Լայն ու সরու բրոնզկա մարտիկի քթով։ Նրա հագուկապը միշտ տեղին է։ Սալամանոյի մասին խոսելիս ասաց։ Ինչ դժբախտ է։ Նա ինձ հարցրեց, թե զզվելի է այս ամենը։ Ես պատասխանեցի՝ ոչ։ Մենք բարձրացանք, և ես ուզում էի բաժանվել նրանից երբ ասաց։ Տան արնը երշիկ ու գինի նմ։ Չէի ցանկանամ ըկտորուտել ինձ հետ։ Ես մտածեցի, որ ճաշ պատրաստելու գլխացավանկից կազատվեմ եւ համաձայնեցի։ Նայլ Միսենյակունի եւ խոհանոց։ Առանց պատուհանի։ Մահճակալի վերևում ամրացված են ջերմակ վարթագույն մարմարածած մի հրաշտակ՝ 챔պիոնների լուսանկաններ ու մի քանի մերկ կանած կրկնօրինակներ։ Սենյակը կեղտոտ էր, անկողինը թափթված։ Նախ բառեց նաֆթա լամպը։ Հետո գրպանից անեց բավական կասկածելի մի վիրակապ ու փաթաթեց աչի церկը։ Նրան հարցրի թե ինչա պատահել։ Ասաց, որ ծեցկվել է մեկի հետ, որը փոք չեր գալիս իրենից։ Հասկանում եք, պարոն Մյորцо։ Ասաց նա։ Ես ոչ թե ճար եմ, այլ Տակարյուն։ Երբ նա ինձ ասաց, թե տղամարդ եսի ջիր տрамվայից, ես ասացի գնա գործից։ Նա թե դու տղամարդ ես։ Այդ ժամանակ թռածած ու ասացի Հերիք եղավ չափը ճանաչիր թե չբուրտդ կամուն կդամ Նա թա էդ ո՞նց Ես մի լավ հաց ծրի Նա անկավ Ուզում էի վերանել բայց պարկածտեղից քաց եր տալիս Այդ ժամանակ ես ծնկով խփեցի երկու անգամ էլ ապտակեցի Դեմքը լրի վարյուն լվիկ էր Ես հարցրի հաշիվդ փակվա՞ծ է նա ասաց այո այդ ամբողջ ընդհացքում նա զբաղված էր իջ վիրակապով ես նստած էի մահճակալին նա ասաց տեսնում եք ես մեղավոր չեմ ինքնին ցածծեց ես ընդունեցի որ դա ճիշտ էր այդ ժամանակ նա ինձ ասաց որ հենց այդ գործի համար էր ուզում ինձից խորտ հարցնել քանի որ ես տղամարդ եմ գիտեմ կյանքը եւ կարող եմ օգնել իրեն Իսկ եթե ինքը կդառնա իր ընկերը։ Ես ոչինչ չասացի, իսկ նա կրկնեց թե չեմ ուզում դառնալ իր ընկերը։ Ասացի, որ ինձ համար միևնույնն է։ Նա գոհ մնաց։ Հետո հանեց առնա երշիկը, <th>վան, տապակեց, բաժակով ապսա դրեց, դնակ պատարակախ և երկու շիշկինի։ Եվ այդ ամենը առանց խոսելու։ Հետո սեղանն նստեցինք։ Ոտելու ընթացքում նա շարունակեց իր պատմությունը։ Սկզբում մի քիչ վարանում էր։ Դ դե ցանոթացել էի մի կնոջ, կարելի ասել, որ իմ սիրուհին էր։ Այդ մարտը, որի հետ կրվել էր, այդ կնոջ яхպայրն էր։ Սընթեսը ասաց նաև, որ ամեն ինչում օգնում օժանդակում էր այդ, այդ կնոջը։ Ես ոչինչ չասացի, բայց նա անմիջապես ավելացրեց, որ տեղյակ է, թե թաղում ինչ են խոսում իր մասին։ Սակայն իր խիղճը հանգիստ էր, եւ ինքը պահեստապետ էր։ Ինչ վերաբերում է իմ պատմությանը, շարունակեց նա։ Ես նկատեցի, որ այդ գործում խափեություն կա։ Նակնոջը տալիս էր ճիշտ այնքան, որքան անհրաժեշտ էր ապրելու համար։ Ինքն էր վճարում սենյակի վարձը, իսկ սեննդի համար տալիս էր օրական 20 ֆրանկ։ 300 ֆրանկ սենյակին, 600 ֆրանկ սեննդին, ժամանակ առ ժամանակ մի զույգ կուլպա տանում է 1000 ֆրանկ։ Իսկ դիկինը չեր աշխատում։ Բայց ինձ ասում էր, որ իմ տվածով իրականում չի կարողանում ծայրածայրին հասցնել։ Սակայն ես ասում էին նրան. «Ինչու չես աշխատում։ Գոնե որվա կեսը։» Գործըս լավ կհեշտացնեիր մանը մունըր հարցերում։ Այս ամիս քեզ համար հագուստ կապուստ եմ գնել։ Օրական տալիս եմ 20 ֆրանկ։ Տանդ վարձն եմ տալիս։ Իսկ դու քեսօրից հետո սուրճս խմում ընկերուհիներիդ հետ։ Ու նրանց հյուրասիրում է սուրճ ու շաքար, իսկ վճարողը ես եմ։ Ես քեզ լավություն եմ անում, իսկ դու վատությամբ ես փոխադցում։ Բայց նա շարունակում է ճաշ խտել եւ անընդհատ կրկնում է, թե չի կարողանում գլուխ անել։ Եվ ահա ես ցացի, որ այստեղ խափեություն կա։ Հետո падմեց, որ նրա պայուսակում վիճակախաղի տոմսեր գտելը։ Եվ որ այդքինը ոչ մի կերպ չէր կարողացել բացադրել, թե ինչպես էր գնել։ Հոգին ճավելի ուշ նրա մտհայտնաբերել էր գრავատան ստացական, որից բարձ էր դարձել, որ նա երկու ապարանջան է գрав դրել։ Մինչ այդ նա անտեղյակ էր այդ ապարանջանների գույցան մասին։ Լերիվ համոզվեց, որ խափեություն կա ու թողեցի նրան։ Բայց նախև առաջ մի լավ ծեցեցի։ Հետո ասացի ողջ ճշմարտությունը։ Ասացի, որ նրա ուզած ճուզած անկողնում զվարճանալն է։ Ես հենց այդպես էլ նրան ասացի. Հասկանում եք, պարոն Մյորսո։ Դու ճիշտ ես տեսնում, թե ուրիշներն ինչպես են նախանձում քո երջանկությանը, որ ես եմ քեզ տալիս։ Այդ երջանկության արժը դա հետո կհասկանաս։ Նա ցիրուհի ունենքան ertsեցել, որ արյուն լびկեր արել։ Առաջ նրան չertsեցում։ Ես նրան քոթակում եմ, բայց այսպես ասած քնշանկով։ Նա մի քիչ ճվճվում է։ Ես փակում էին լուսամուտի փեղկերը եւ ամեն ինչ անցնում վերջանում էր ինչպես միշտ։ Բայց այս անգամ լուրջ էր։ Չնայած դեռ նրա հախից չէм եկել։ Նա բացատրեց, որ հենց դրա համար էր ուզում ինձնից խորհուրդ հարցնել։ Պատմությունն ընթատեց, որ Կարկավորի լամպի ացխացած պատրուիկը։ Ես շարունակում էի լսել նրան։ Մոտ միլիլիտր գինի էի խմել, գլուխս տակացել էր։ Ծուխում էի Ռեյմոնի սիգարետները որովհետև ցխախուտ այլևս չունեի։ Վերջին տرامվայներն էին անցնում, բերելով Արվարձանի այժմ արդեն հերըվոր աղմուկը։ Ռայմոնը շարունակեց։ Անհանգիստ է, որով էր, որովհետև ինքը դեռ զգացումներ էր տածում բոզի նկատմամբ։ Ո��իա պուզում էր պատշել։ Սկզբում մտածում էր նրան տանել որևէ հյուրանոց, կանչել բարքերի ոստիկաններին, աղմուկ բարձրացնել եւ նրան մտցնել ցավ ծուցակի մեջ։ Հետո դիմել էր շրջապատի տղերքին։ Նրանք ոչինչ չէին կարողացել մոգոնել։ Եվ ինչպես ինքս հասկացրեց Ռեյմոնը, շատ դժվար էր լինել նման շրջապատում։ Հենց այդ պես էլ ասել էր տղերքին։ Նրանք առաջարկել էին մի լավ նախշալ այդ կնոջ դեմքը։ Բայց դա չէր իր ուզածը։ Որիշ բան էր պետք մտածել։ Նախ ուզում էր մի բան խնդրել ինձից։ Ասենք, ինչ խնդրելը կուզեր իմանալ, թե ինչ եմ մտածում այս պատմության մասին։ Ես պատասխանեցի, որ ոչինչ չեմ մտածում, բայց հետա քրկիրը։ Նա հարցրեց, թե ինչ եմ կարծում, խափեություն կար, թե ոչ։ Իմ կարծիքով, այո, խափեություն կար։ Արդյոք նրան պետք է պատժել, եւ ինչ կանեի, ես նրա փոխարեն։ Ես նրան ասացի, որ երբեք չես իմանա, որն է ճիշտը, որը սխալ։ Բայց հասկանալի է, որ նա ուզում է պատժել։ Ես Միքի Չելգինի խմեցի նա չխախոտ վառեց ու բացատերեց իր մտահաղացումը Ուզում են նամակ գրել, քածուտակ գցել եւ նաեւ այնպիսի բաներ, որ նրանց ստիպեն զղճալ։ Հետո երբ ինը վերադառնա, նա կապարքի հետը եւ հենց վերջածնելու պահին կթեկին իր այրեսին ու դուրս գվռնդի։ Ես համարեցի, որ իսկապես այդ ձևով սիրուհին պատժված կլինի։ Բայց Ռայմոնն ասաց, որ ինքնին նրան անկարող է համարում նամակ գրել։ Ինչպես հարկն է Ես որ մտածել էի, թե ես կարող եմ այտանել։ Քանի որ լրում էին, նա հարցրեց, թե դժվար կլինի ինձ համար հենց իམ་գրել։ Եվ ես պատասխանեցի. Ոչ։ Ռայմոնը մի բաժակ եල් գինի խմեց ու վեր կացավ։ Մի կողմ հրացապսները եւ Սարա ցաննայերշիկի կտորը։ Խնամքով սրբեց սաղանի մոմլաթը, գիշերասաղանի դարակի ցանեց վանդակավոր թուղթ, դեղին ծրար, կարմիրափիտե մի գրիչ և մանիչակային տանակով լիմի տանակաման Երբ ինձ ասաց կնոջանունը հասկացա որ մավրուհի է Կազմեցի նամակը Մի քիչ ամփույթ էի գրել բայց ճանացել էի գոհացնել Ռեյմոնին որովհետև նրան դժգոհ թողնելու պատճառ չունեի Հետո բարձրացայ քարտի նամակը Ռեյմոնը լսում էր ծխելով ու գլուխը տմդմբացնելով Հետո խնդրեց նորից քարտել Շատ գոհ էր ինձ ասաց Ես գիտեի, որ դու լավ գիտես կյանքը։ Սկզբում չէի նկատել, որ ինձ դույով ե դիմում։ Բայց երբ հայտարարեց՝ «Հիմա դու իմ իսկական ընկերն ես»։ Աբշեցի։ Նա կրկնեց իր բացականչությունը, և ես պատասխանեցի. «Այո։ Ինձ միևնույնն է։ Ես նրա ընկերն եի, թե ոչ»։ Իսկ Ռայմոնը դատելով իր տեսքից՝ իրոք շատ էր ուզում, որ այդպես լիներ նա կնկեց նամակը եւ մենք մինչեւ վերջ խմեցինք գինին հետո вороժ ժամանակ լուր ծխում էինք դրսում ամեն ինչ խաղաղ էր լսվեց անցնող մեքենայի աղմուկը ես ասացի ուշ է ռայմոնն ունի արտիկին էր ասաց որ ժամանակ նարագ է անցնում եւ դա ինչ որ իմաստով ճիշտ էր քունը ստանում էր բայց ալարում էին ի վեր կենալ երևի հոգնած տեսք ունեի որովհետեւ ռայմոնն ասաց չի պետք է ཐུանալ։ Սկզբում չհասկացա։ Այն ժամանակ ածածրեց, որ իմացել եմ ਔրս մահվան մասին, բայց դա այնքան էլ բան էր, որ բախտեուշ պիտի կատարվեր։ Ես նույն կարծիքին էի։ Վեր կացա։ Ռեյմոնը շատ ամուր ցախմետ ձեռքս եւ ասաց, որ իսկական դղամարթիկ միշտ լավ են հաշվում իրար։ Դուրսիա կաներամոտից, փակեցի դուռը եւ սանդղահարթակում մի պահ մնացի մտության մեջ։ Շան կոմանդորը Աստիճանների ներքևից բարձրանում էր մի անորոշ ու խոնավ շունչ։ Լսում էին միայն Աเรียนա զարկերը, որ բզում էին ականջներումս։ Անշարժ կանգնել էի։ Ձեր Սալամանոյի սենյակից լսվեց Շանխուլ վոնգստոցը։ Գլուխ չորրդ։ Ամբողջ çapած լարված աշխատեցի։ Ռեյմոնը եկավ եւ ասաց, որ ուղարկել է նամակը։ Էմանուելի հետ երկու անգամ կինո գնացի։ Նա բոլորովին չի հասկանում ինչա կատարվում է կրանին։ Հարկ էլ նո մանընդհատ բացադրություններ տալ։ Իսկ երեք շափաթորա մարիներ եկել, ինչպես պայմանավորվել էինք։ Նրան տեսնելով իմեջ ցանկություն առաջացավ, որովհետև հակել էր կարմիր ու ճերմակ զոլերով գեղեցիկ շրջազգեստ եւ կաշվե ոտնամաններ։ Ընդգծված էր նրա փիրկ կուրցքը։ Իս կարևոր դեմքը բացվել էր ծաղկիպես։ Մենք ավտոբուսն unstեցինք։ Եվ Ալժիրից մի քանի կիլոմետր հեռանալով մի լողափ գտանք ջերերի մեջ ցախմված ու ցամակից եղեգներով yezervած։ Ժամը 4-ի արևը շատ ուժեղ չ էր, բայց ջուրը տաք էր եւ ալիկվում էր փոկրիկ երկարացիկ կուալարկոտ կողակներով։ Մարին խախսովըրացրեց ինձ։ Պետք է լողալիս ալիկների ամենաբարձր կետից ջուր խմել։ Բերանում հավաքել ամբողջ փրփուրը եւ հետո մեջքի վրա մկնված։ Այդ ջուրը ցայտեցնել դեպի երկինք։ Այդ պիսով ստացվում էր փրփրալից մի ժանեկա հյուս, որը կամ չքանում էր օթոմ, կամ տակ հանձրեւի նման նորից թափվում դեմքիդ։ Բայց որոշ ժամանակից հետո բերանը սարդան այրվում էր աղի դառնությունից։ Մարին մտածավ ու սեղմվեց ինձ։ Ջրի մեջ նա շուրթերը սեղմեց իմ շուրթերին։ Նalézvov turchum tarmatsnum er im shurterə. Yev mi pah meng miasin tavalvetsin kaliknerum. Yerp girkin durs yekanklogap yev haknvumeynk, Marin inznayets irpailun achkerov. Yes hampuretsi neran. Ait pahits sksats meng aylavs chkhosetsink. Yes girkeleyn neran yev meng shtapume ink avtobus gtnel. Arak veradarnal unetvel ankogin. Yes patoan bats'ei thogal. Եվ անչափអាចելի երզգալ թե ինչպես է ամարային 기շերվասյուքը սահում մեր արևար մարմինների վրայով։ Այդ араվդ մարին մնաց ինձ մոտ։ Եվ ես ասացի, որ մենք միասին կնախաճաշենք։ Իչամ մի իս կնելու։ Վերադառնալիս Ռայմոն Սենյակից կնոջցային լսեցի։ Դրանից քիչ հետո Ցերուքսալամանոն հայհոյեց իր շանը։ Լսվեց ներբանների ուճանկերի աղմու կը փայտը աստիճանների վրա։ Հետո Կե հտոտ սածկացը։ Եվ նրան քիչան փողոց։ Ես Մարին պատմեցի ծերուկի մասին եւ նա ծիծաղեց։ Նա հակել էր իմ տնային հակուսներից մեկը եւ թևքերը վեր էր քշտել։ Երբ նա ծիծաղեց, ես նորից ցանկացան նրան։ Մի պահս նա հարցրեց թե սիրում եմ իրեն։ Ես պատասխանեցի, որ դա ոչ մի նշանակություն չունի։ Բայց ինձ թվում է ոչ։ Նա կարծես տխրեց։ Բայց նախաճաշ պատրաստելիս եւ առանց forever-ի նույնպես նորից ծիծաղեց, որ ես համբուրեցի նրան։ Եվ հենց այդ պահին Ռեյմոնի սենյակից լսվեց դուր ու դմփոցի աղմուկը։ Սկզում հնչեց կնոջ ծուրջ ճիճը։ Апа Ռեյմոնի ձայնը, որն ասում էր. Ինչ խափում է իր, խափում է իր։ Քես խափել ցույց կտամ։ Լսվեցին մեխանիխուլ հարվածներ։ Եվ կինն այնպես հաղորորռնած ֆորսանդ գահարտակ նիսկույն լծվեց մարդկանցով։ Մենք նույնպես Մարինոյ ես դուրս եկանք։ Կինը շարունակում էր ջչալ, իսկ Գրայմանը ծածել։ Մարինն ասաց, որ սոսկալի է, իսկ ես ոչինչ չպատասխանեցի։ Նա ինձ խնդրեց ոստիկան կանչել, բայց ես ասացի, որ չեմ սիրում ոստիկաններին։ Այնուամենայնիվ այն մի ոստիկան հայտնվեց երկրորդ հարիքի ջրմուղագործ կենվորի ուղեկցությամբ նաբախեց դուրը։ Մի փաղ լրություն դիրեց։ Ոստիկանն ավելի ուշ դին բախեց դուրը եւ մի փոքրն սկինը սկսեց լացել։ Ռեյմոնը բացեց դուրը, ծխախոտը բերանում, կեղծավոր տեսքով։ Կինը դուրս թարավ դեռնից եւ հայտարարեց, որ Ռեյմոնը ծეცել է իրեն։ Անունդ, ասաց ոստիկանը։ Ռեյմոնը պատասխանեց։ Հանիր ծխախոտը բերանիցդ, երբ խոսում ես ինձ հետ ասաց ոստիկանը Ռայմոնը վարանեց նայեցին ծուծուխը ներս քաշեց այդ պահին ոստիկանը որքան ուժուն էր մի ծանր ու թափով ապտակացրեց ցղախոտը մի քանի մետր հեռու թռավ ռայմոնն այլայլվեց բայց այդ պահին ոչինչ չասաց հետո խոնարձանով հարցրեց թե կարելի է ցղախոտի մնացորդը վերցնել ոստիկանն ասաց որ կարելի է եւ ավելացրեց Բայց միս անգամ կիմանաս որ ոստիկանը խամաճիկ չեք էս համար։ Այդ ընթացքում աղջիկը լացեր լինում ու կրկնում։ Ինչ წեցում էր սա, այս բոզարածը։ Բարոն ոստիկան հարցրեց Ռեյմոնին։ «Ըստ օրենքի կարելի է մարդուն բոզարած անվանել»։ Բայց ոստիկանը հրամայեց ռեխը փակել։ Այն ժամ Ռեյմոնը շուրյեկավ աղջկակողնո ասաց։ Спасибо, покрикас, մենք դեռ կհանդիպենք։ Ոստիկանը նրան հրամայեց փակել բերանը եւ ասաց, որ աղջիկը կարող է գնալ։ Իսկ ինքն կպարտավոր է մնալ եւ սпасել ոչ միայն կանչեն ոստիկանատուն։ Նա ավելացրեց, որ Ռայմոնը պետք է համաչի, որ այդքան հարգաճէ եւ դողում է ոդքի վրա։ Այստեղ Ռայմոնը սկսեց փացատրել։ Ես հարգած չեմ, պարոն ոստիկան։ Բայց քանևոր կանգնած եմ այստեղ ձեր արջի վանկх ինձնից դողում եմ Նա փակեց դուռը եւ բոլորը ծրվեցին Մարինու ես վերջացրինք նախաճաշ պատրաստելը Բայց նա կացած չէր եւ ամբողջ գրեթե ես կերա Նա գնաց ժամը 1-ին իսկ ես մի քիչ քնեցի Ժամը 3-ի մոտ դուռը թակեցին Ներս մտավ Ռայմոնը Ես պարկած մնացի Նա նստեց անգողնուս յեզրին։ Մի բան խոս մնաց։ Նրան հարցրի թե ինչպես են գործը։ Պատմեց որ հացել էր ուզածին, բայց կինն ապտակել էր իրեն։ Դրա համար էլ ինքը սկսել էր ծեցել։ Մնացածին եսականատեսեի յեղել։ Ասացի որ իմ կարծիքով այժմ կինը պատժված է։ Եվ որ նա պետք է գող լինի։ Համաձայն էր։ Բայց նկատեց որ ոստիկան նի զուր այդպես վառվեց։ Միայն նա ոչինչ չի, չի կարող փոխել։ Ինքներս ուզած հարվածներն արդեն հասցրել է։ Ավելացրեց նաև, որ լավ գիտի ոստիկաններին ու նրանց հետ վարվելու ձևը։ Հարցրեց, թե ես սпасում եի, որ ինքը կպատասխաներ ոստիկանի ապտակին։ Ասացի, որ ոչինչ չէի սпасում։ Եվ որ ընդհանրապես չեմ սիրում ոստիկաններին։ Ռեյմոնը շատ ցոհ տես կնթունեց։ Հարցրեց, թե չեի ուզենա դուրս գալ իր հետ։ Ես վեր կացա եւ սկսեցի սանրվել։ Նա ասաց, որ ինքը կգնի հանդես գալ որպես իր վկան։ Ինձ համար միևնույն էր, սակայն չգիտեի ասելիկս։ Աս Ռեյմոնին բավական կլիներ հայտարարել, որ աղջիկն ինձ դավաճանել էր։ Ես համաձայնեցի վկայություն տալ նրա օգտին։ Մենք դուրս եկանք եւ Ռեյմոնն ինձ ընդդին կոնյակ հյուրասիրեց։ Հետո ցանկացավ բիլիարդ խաղալ։ Ինց հartifactId փոքր առավելությամբ։ Այնուհետև ուզում էր հասարակաց տուն գնել, բայց ես ասացի ոչ, որովհետև դա ինձ դուր չի գալիս։ Մենք դանդաղ վերադարձանք։ Նա ինձ ասում էր, թե որքան ուրախ է, որ հաջողվել է պատջել սիրուհին։ Իմ քարտիկով նա շատ սիրալիր էր իմ հանդեպ։ Եվ ես մտածեցի, որ մենք լավ ժամանակ անցկացրինք։ Հերվից դրան շեմին նկատեցի ծերուկ Սալամանոյին, որը գրգռված էր Երևանում։ Երբ մտեցանք տեսա որ շունը հետը չէր։ Ձեր ու կնայում էր 4 բոլորը, պատտվում ինքն իր շուրջը, ճանում որևէ բան գտնել, եւ նորից ու նորից տտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտ նա կտրուկ պատասխանեց որ փախել է եւ հետո հանկարծ սկսեց արագարակ վերադալ սովորականի նման ես նրան տարել է ինժնավարշությունների դաշտ տոնավաճառային կրպակների մեջ շատ մարդ կար ես ել կանգնեցի ու նայում էի փախստականների արքան հետո երբ ուզացի նորից առաջ շարժվել նայləվս չկար իհարկե երկար ժամանակ է ուզում էին նրա համար ավելի փոքր բզնոց կնել Բայց մտքով سانքամ չեր անցնում, թե այդ ցրիկան կարող է այդպես փախչել։ Ռայմոնը նրան բացատրեց, որ շունը կարող էր մոլորվել եւ դեռ կարող է վերադառնալ։ Նա բազմաթիվ օրինակներ բերեց, երբ շները տասնյակ կիլոմետրեր են գտրել ճիրոճը գտնելու համար։ Չնայած այդ, այդ ամենին ծերուկը հուզված էր։ Բայց հասկացեք, շանες կխղղել են ինձնից։ Կոնը մեկնում է կվերցներ նրան։ Devoch an hanare. Na shat zozvel e ir verkerov. Vostikannere kobrnen, parze. Ajamanak es nran asatsi vor petke gnal anter shneri phakaran. Mutsel inchvor tugank yev shana k veradartsnen. Aystag tseruk'o borbokvets. Phok tal ait srikayi hamar. Yerpk tokh sadki. Yev sksets hayhoyel. Raymonda tsizagets uner smtav. Ես հետեվեցի նրան։ Մենք բաժանվեցինք մեր հարտակում։ Քիչ անց լսեցի ծերուկի ոտնաձայնը։ Նա թակեց իմ դուռը։ Երբ բացեցի, մի պահ մնաց չեմին, հետո ասաց. «Կներեք ինձ, կներեք»։ Ես ներս շրավիրեցի, բայց նա չսուցաց մտնել։ Նայում էր կոշիկի քթերին։ Կոշտուկներով ծածկված зерքերը դողում էին։ Տەمկիշ ճանայելով հարցրեց Նրանք ինձնից չնխլի իմշանը, չէ՞, պարոն Մերսո։ Ասացեք, կվերադարձնեն ինձ։ Ինչ պիտի անեմ։ Ես նրան ասացի, որ հակարաններում շներին պահում են 3 օր։ Տiroջ դրամատուրգիան տակ այդ 3 օրն է։ Իսկ հետո մանում են ինչ արման գտնում։ Լուր նայեցինք, ես ասած բարի գիշեր դուրը փակվեց եւ ես լսեցի որ նա գնում գալիս ասենյակում մահճակալը ճռաց միջնորմի ետևից լսվող տարօրինակ կարճցայներից հասկացա որ ծեր ու կլացելին ու չգիտես ինչու հիշեցի մորս բայց արավդյան ող պատի արտանայի քաղցած չէի եւ պարկեցի առանց ընտրելու գլուխինգերոթ Ռեյմոնը դրասենյակ զանգահարեց։ Ասած, որ իր ընկերներից մեկը ուն պատմել է ինձ մասին։ Հราวիրում էին սիրայքի օրն անցկացնել Ալժիրից ոչ հեռու գտնվող իր տնակում։ Ես պատասխանեցի, որ շատ կուզենայի գնալ։ Սակայն խոստացել եմ այդ օրը նվիրել ընկերու հուս։ Ռեյմոնն անմիջապես հայտարարեց, որ նրան էլ է հราวիրում։ Ընկերոջքինը շատ ուրախանա, որ մենակ չլինի տղամարդկանց միջավայրում։ Ես ուզում էին շուտապույտ կախել հեռախոսը, որովհետև պետըս չի սիրում, երբ մեզ զանգում են քաղաքից։ Բայց Ռայմոնը խնդրեց սպասել եւ ասաց, որ հravelki մասին կարող է Երեկոյանը հայտնել։ Բայց ուրիշ բան կա ասելու։ Ամբողջ ճորն իրեն հետեւել էին մի խումբ արաբներ, որոնց մեջ էր եղել նաեւ նախկին սիրուհի աղբայրը։ Եթե Երեկոյան նրան տեսնես Մերտան Մոտակայքում, զգուշացրու ինձ։ Ես ասացի, որ հասկանալի է։ Քիչ անց պետս ինձ կանչեց եւ մի պահ դրամատուրությունըս ընկավ, որովհետեւ կարծում էի թեկասի ավելի քիչ խոսեք հերախոսով եւ ավելի լավ աշխատեք։ Գնավ այդպես չէր։ Նա հայտարարեց, որ ինձ է ցանկանում է խոսել դերավը սանորոշ մի ծրագրի մասին։ Միայն ուզում էի մանալ իմ քարտիկը։ Մտադիր է գրասենյակ բացել Փարիզում, որը տեղում ցորցարքներ կվարի անմիջականորեն խոշոր ձեռնարկությունների հետ։ Եվ քույզենար իմանալ իմ մտադրությունը տեղափոխվելու առնչությամբ։ Դա ինձ հնարավորություն կընձեռեր ապրել Փարիզում։ Եվ նաև ճանապարհ դել տարվամի մասը։ Դուք երիտասարդ եք, և իմ կարծիքով նման կյանքը ձեզ դուր կգա։ Ես ասացի, այո, բայց նաև որ ըստեղության ինձ համար միևնույնն է։ Այդ ժամանակ նա հարցրեց թե շահագրգռված չեմ փոխել կյանքս։ Պատասխանեցի, որ երբեք չես կարող փոխել կյանքդ, որ ի վերջո ամեն ինչ նույնն է։ Եվ իմ ունեցածը լիովին բավարարում է ինձ։ Նա դժգոհ տես կնտնեց եւ ասաց, որ ես միշտ տարտամ պատասխաններ եմ տալիս, որ փառադեն չեմ։ Մի բան, որ Ագետալի է գործարարության մեջ, վերադարձա աշխատանքից։ Իհարկե կնախընտրեի նրան գոհացնել, բայց կյանքս փոխելու որևէ պատճառ չունեի։ Եթե խորը մտածենք, ես դժբախտ չեմ։ Երբ հուսանող էի, այդ կարքինը կրտումներ շատ է ունենում։ Բայց երբ ստիպված եղա թողնել ուսումս, շատ արագ հասկացա, որ այդ ամենը էական նշանակություն չունի։ Երեկոյան Մարին եկավ ու հարցրեց, թե թե ինչի ուզենա ամուսնանալ իր հետ։ Ասացի, որ ինձ համար միևնույնն է։ Եվ որ մենք կարող ենք դա անել, եթե ուզում են։ Նա հարցրեց, թե սիրում եմ իրեն։ Պատասխանեցի, ինչպես արդեն մի անգամ ասել էի։ Այսինքն դա ոչ մի նշանակություն չունի։ Բայց անկاسկած ես չեմ սիրում իրեն։ Այդ դեպքում ինչու ես ամուսնանում ինձ հետ։ Հարցրեց նա։ Բացատրեցի, որ դա կարևոր չէ։ Եվ եթե ցանկանում է, մենք կարող ենք ամուսնանալ։ Ասենք, հենց ինքն է քնտրողը։ Իսկ ես ցողանում եի, այո, ասելով։ Նա նկատեց, որ ամուսնությունը լուրջ խնդիր է։ Պատասխանեցի՝ ոչ։ Մի բան լրաց։ Անթարթ նայում էր ինձ։ Հետո նորից խոսեց։ Պարզապես ուզում էր իմանալ, թե ես կընդունեի՞ մեկ այլ կնոջ նույնատիպ առաջարկը, որի հետ կապված լինեի նույն ձևով։ Ես ասացի՝ բնականաբար։ Այդ ժամանակ նա ինքն իրեն հարցրեց, թե արդյոք սիրում է ինձ։ Ես անկարող եի իմանալ այդ մասին։ Եվս մի ոպե լռելուց հետո մրմնջաց, թե ես տարօրինակ եմ։ Եվ որ անկասկած հենց դրա համար էին ցիրում։ Բայց թերևս մի օր ես իրեն զզվեցնեմ հենց ուն պատճառով։ Եվ քանի որ լռում որով էի, որովհետև ոչինչ չունեի ավելացնելու։ Նա շփտալով թևանցու կարեցինz եւ հայտարարեց, որ ուզում է ամուսնանալ ինձ հետ։ Պատասխանեցի, որ մենք դա կանենք երբ ինքնն ուզենա։ Այդ ժամանակ նրան պատմեցի պետիս առաջարկի մասին։ Եվ մարին ասաց, որ կուզանար ցանոթանալ Փարիզին։ Ես նրան հայտնեցի, որ որոշ որ ժամանակ ապրել եմ այնտեղ։ Հարցրեց թե ինչպեսին է այն, ասացի. ախտոտ քաղաք է, որտեղ կան աղավնիներ ու մուտփակեր։ Մարտիկ սպիտակ մաշկ ունեն։ Հետո իջանք քաղաք ու քայլեցինք մեծ փողոցներով։ Կանaik գեղեցիկ էին, և ես հարցրի թե նկատում ե՞դ Որոշ ժամանակ մենք լուր էինք Սակայն ուզում էին որ նա մնար ինձ հետ եւ ասացի որ կարող ենք միասին ճաշել սելեստի մոտ Շատ գուզեր, բայց գործուն էր Հասել էինք իմ տան մոտ եւ ես նրան ասացի ցտեսություն Նայեց ինձ Չես ուզում իմանալ ինչ գործուն եմ Շատ եյի ուզում, բայց մտքովս չեր անցնում հարցնել որի համար նա կարծես հանդիմանում էր ինձ Այդ ժամանակ տեսնելով իմ շփոթմունքը նա նորից ծիծաղեց։ Ողջ մարմնով ցգվեց դեպի ինձ ու համփուրեց շրթունքներս։ Ճաշացի սելեստի մոտ։ Արդեն սկսել է ուտել երբ ներս մտավ փոքրամարմին՝ մի տարօրինակ ղին և հարցրեց թե կարելի է նստել ինձ մոտ։ Ներաշarjու ձևերը կտրուկ էին, իսկ աչքերը փայլում էին խնձորի պես գլոր փոքրիկ դեմքին։ Հանեց ժակետը, նստեց ու սկսեց տենդեգին ուսումնասիրել ճաշացուցակը։ Կանչեց ցելեստին եւ իսկույն հստակ, բայց փուտկոցայինով պատվիրեց իր ուզած կերակրատեսակները։ Խորտիկներին սփասերից բացած պայուսակը հանեց փոքր քարակուսի թուղթ ու մատիտ։ Նախորոք կազմեց հաշիվը, բացած դրամապանակը եւ ավելացնելով թեյադրամը ճշգրիտ գումարը դրեց իր առաջ։ Այդ պահին বেরեցին խորտիկները, որոնքնակուլ տվեց մեծ արագությամբ։ Մինչ կբերային հաջորդ կերակրատեսակները, Պայուսակից նորից ցանեց միկապույտ մատիտ ու ամսագիր, որից կարելի էր իմանալ Շափատվա ռադիոծրագրերի մասին։ Մեծ խնամքով մեկ առ մեկ ընդգծեց Գրեթե բոլոր հաղորդումները։ Եվ քանի որ ամսագիրը մոտ 12 ու էջ ուներ, նա ցորը մանրագրկից շարունակեց ամբողջ ճաշի ընթացքում։ Ես արդեն վերջացրել էի, իսկ նա դեռ խզբզում էր նույն ժանասիրությամբ։ Հետո վերկացավ Ավտոմատի նման նույն ճշգրիտ շարժումներով հակავշակետն ու գնաց։ Եվ քանի որ բան ու գործ չունեի, ես նույնպես դուրս եկա ու գնացի նրա յետևից։ Նա քայլում էր մայթեզրով՝ անհավատալի արագությամբ ու ինքնավստահությամբ։ Արանց շեղվելու եւ առանց շրջվելու։ Իվերչո նրան կօրցնելով իմ տեսադաշտից ես յետ դարձա։ Մտածեցի, որ տարօրինակ կին էր։ Բայց իսկույնավեթ մռացան նրան Տրանս մոտ հանդիպեցի ցերուք Սալամանոին։ Ներ սրավիրեցի եւ նա ինց հայտնեց, որ շունը կորել է, որովհետեւ փակարանում էլ չի եղել։ Այնտեղ նրան ասել էին, թե գուցե մեքենայի տակ է ընկել։ Նա հարցրել էր, թե հնարավոր չէ արդյոք parzel ըստիկանատան միջոցով։ Դա Նրան պատասխանել էին, որ այդպիսի փոքր գործերը չեն գրանցվում, որովհետեւ նման դեպքեր պատահում են ամեն օր։ Ես ցերուկ Սալամանույն ասացի, որ նա կարող է ուրիշ շուն ձեռք բերել։ Բայց նա իրավացի էր, երբ բացահդրեց, որ այդ մեկին սովոր էր։ Ես գծկվել էի մահճակալիս, իսկ Սալամանն նստել էր սեղանի մոտ դռվա աթորին, դեմքով դեպի ինձ։ Երկու ձերքն էլ ցնկներին։ Նա չեր հանել իր հնամաշ ծղոտե գլխարկը։ Դեղնած բեղերի տակից գծկտուր նախադասություններ էր ծամծմում։ Տերուկը փոքրինչ ցանցրացնում էր ինձ։ Բայց ես անելիք չունեի եւ քունս չեր տանու։ Ինչfor բան ասած լինելու համար ես հարց ու փորձ արեցի Շան մասին։ Ասած, որ Շանը վերցրել էր կնոջ մահից հետո։ Բավական ուշ էր ամուսնացել։ Երիտասարդ ժամանակ ցանկացել էր դերասան դառնալ։ Կնդում ծառայելիս խաղացել էր զինվորական ոդեվիլներում։ Բայց ի վերջո մտել էր եր երկաթուղի եւ չեր զղճում։ Կանիվոր հիմա փոքրիկ թոշակեր ստանում։ Երջանիկ չեր եղել իր կնոջ հետ, բայց ընդհանուր առմամբ վարժվել էր նրան։ Եվ երբ կինը մահացել էր, նա իրեն շատ մենակ էր զգացել։ Դրա համար էլ Արհեստանոցի մի ինկերոջից շուն էր խնդրել։ Նրան տվել էին շատ փոքրիկ մի քոթոթ, որին հարկ էր եղել կերակրել ծծակով։ Բայց քանի որ շունը մարդու ցավը լիքի չի ապրում, նրանք միասին էին ծերացել նավադպնավորություն ուներ ասաց Սալամանը ուն. Ժամանակ առ ժամանակ մենք ծեցկվում էինք բայց եւ այնպես լավ շուն էր ես ասացի որ ցաղական շուն էր եւ Սալամանն գոհ մնաց դուգդար նրան չէիք տեսել ոչ ավանդանալը ավելացրեց նա ի՞նչ գեղեցիկ մազեր ուներ Իսկինչ ցերք էր ելել այդ माशկային հիվանդությունը։ Սալամանն ամեն առավոտ եւ ամեն երեկո քսուկով շփում էր նրան։ Բայց իր կարծիքով նրա իսկական հիվանդությունը ծերությունն էր։ Իսկ ծերությունն ինն բուժելի է։ Այդ պահին ես հորանջեցի եւ ծերուկն ասաց, որ գնում է։ Ես ասացի, որ կարող է ելի մնալ, որ ես վշտացած եմ շանհամար։ Նա շնորհակալություն հայտնեց, ասաց, որ մայրըս շատ էր սիրում շանա։ Մորս մասին խոսելիս ասում էր Ձեր խղճ майրա Նա ենթադրում էր, որ ինձ դժբախտ եմ զգում մորս майից հետո Ես ոչինչ չպատասխանեցի Այդ ժամանակ նա արագարակ եւ նեղվելով ասաց, որ տեղ եկե թե թաղում իմ մասին վատ են խոսում, որով հետեւ մորս ծերանոց եմ դարել Բայց ինքնին ինձ լավ է ճանաչում եւ գիտի, որ ես շատ եի սիրում մորսը Չգիտեմ ինչու, ասացի որ մինչով իմա չեմ իմացել, որ ինձ դատապարտել են դրա համար։ Բայց մորս ծերանուց տեղափոխելը բնական է թվացել ինձ։ Որովհետեւ ես բավականաչափ դրամ չեմ ունեցել մորս պահելու համար։ Եվ հետո ավելացրի ես։ Արդեն երկար ժամանակ նա ոչինչ չուներ ինձ այդ խոսելու, եւ միայնակ ձանձրանում էր։ Այո։ Նկատեցի ես, ալամանն Ծանոթում գոնե ինկերներից գտնու։ Հետո ներողություն խնդրեց, քնել էր ուզում։ Այժմ իր կանկը փոխվում էր, եւ լավ չէր պատկերացնում թե ինչ է անելու։ Մեր ծանոթությունից ի վեր առաջին անգամ նա աննկատելիորեն ինձ մեկնեց зерքը։ Եվ ես զգացի նրա թեփուկավոր մաշկի կոշտությունը։ Թեթևակի շփտած եւ մկնելուց առաջ ասաց։ Հույսունամ, որ այս դիշեր շները չեն հաճի։ Անընդհատ ինձ թվում է, թե իմ շունն է։ Գլուխ վեցերորդ։ Գիրակի առաջոցյան մեծ դժվարությամբ բարձնացա։ Հարգեցավ, որ Մարին անունը տա, ցնցից։ Չնախաճացեցինք, քանի որ ուզում էին հնարավորին չափ շուտ լողանալ։ Ինձ լերիվ դատարկվաց էի զգում։ Գլուխս ցավում էր։ Ցախախոտը դառնահամ էր թվում։ Մարինը սկսեց ծաղրել ինձ։ Կարծես թաղումից էս գալիս։ Ջերմակ շրջազգեստ էր հագել մազերնալ արցակեին։ Ես նրան ասացի, որ գեղեցիկ է, եւ նա ուրախությույն ծծի ծաղեց։ Իչնալիս թակեցին գրեյմոնի դուրը։ Նա պատասխանեց, որ դուրս է գալիս։ Թողոցում հոգնածության ինչպես նաև մերսենյակի փակ լուսափեղկերի պատճառով ցերեկվա արևից լուիսնասես ապտագեց դեմքս։ Մարին հրջվանկից թրջկոտում էր եւ անընդհատ կրկնում թե ինչ լավ եղանակ է։ Կամած կամած ինձ ավելի լավ զգացի։ Գլխի ինքա որ քաղցած եմ։ Այդ մասին ասացի Մարին։ Բայց նա ցույց տվեց իր մոմլաթե պայուսակը, որտեղavorել էր միայն լոգազգեստերն ու սրփիչը։ Սպասարուց բացի ոչինչ չէի կարողանել։ Լսեցինք, թե ինչպես Ռեյմոնը փակեց դուռը։ Նահակել էր կապույտ շալվար եւ կարճաթև սպիտակ վերնաշապիկ։ Դրել էր մագուիկավարի գլխարկ, որը մարիի ծիծաղը շարժեց։ Դաստակների ծվեր մաշկը շատ սպիտակ էր, ծածկված ծև մազերով, որոնին զզվել երթում։ Իջավ շփշվացնելով։ Դեսքը ճափազանց ինքնագոհ էր։ Ինձ ասաց Ողջույն ծերուկ։ Իսկ Մարին օրյոթանបានեց։ Նախորդ օրը մենք գնացել էինք ոստիկանատուն։ Եվ ես վկայություն էի տվել, որ աղջիկը դավաճանել էր Ռեյմոնին։ Բավարարվեցինք նախազգուշացումով։ Իմ ծուցմունքը չստուգեցին։ Մոտքի մոտ մենք դա քննարկեցինք Ռեյմոնի հետ։ Հետո որոշեցինք ավտոբուսն ըստել։ Լոռա փշաթերուչ էր, բայց մեքենայով ավելի արագ կհասնեինք։ Ռեյմոնի դե արտիկով ընկեր նորա խղղ կլիներ mezaveli շուտ տեսնել։ Ուզում էինք մեկնել, երբ հանկարծ Ռեյմոնն ինձ նշան արեց, որ դիմացես նայեմ։ Ես տեսա նա մի խումբ արաբների, որոնք շարված էին կրպակի արջով։ Նրանք լուր մեզ էին նայում։ Բայց այնpիսի հայացքով, որ մենք կարծես ոչ ավելի ոչ pakas քար էինք կամ չորփայտ։ Ռեյմոնն ասաց, որ ցախից երկրորդն ինը ասաց մարտներ նա մռայլվեց սակայն ավելացրեց որ այդ պատմությունն արդեն ավարտված է մարինն ինքան էլ լավ չեր հասկանում թե բանն ինչ է ես նրան բացատրեցի որ դրանք արաբներ են որոնք հաշիվներ ունեն ռայմոնի հետ մարին ուզեց որ մենք անմիջապես մեկնենք ռայմոնը ձգվեց ու ծիծաղելով ասաց որ պետք է շտապել գնացինք ավտոբուսի կանգար որն ինքան էլ մոտ չ էր եւ ռայմոնն ինձ ասաց որ արաբները մեզ չեն հետապնդում Ես շուրջվացի։ Նրանք նույն տեղում էին եւ նույնան տարբերությամբ նայում էին այնտեղ, որտեղից եկել էինք մենք։ Ավտոբուսն unstեցինք։ Ռեյմոնը, որ լերիվ թեթավածած տեսք ուներ, շարունակ քտակներ էր անում Մարիի հետ։ Ես զգացի, որ Մարին Ռեյմոնին դուր է գալիս, բայց նա գրեթե չէր պատասխանում։ Միայն մերթմերթ նայում էր Ռեյմոնին ու ծիծաղում։ Իչան Կալժիրի արբարձանում Լոգապը հերուչ էր ավտոբուսի կանգարից։ Բայց արկ եղավ կտրել անցնել մի փոքրիկ սարավանդ, որն ասես վերից իշխում էր ծովին իchnելով լոգապը։ Այն զածկված էր շրեշներով, որոնք ճպճերմակ էին թվում երկնքի արդեն մուգ կապույտ պաստարի վրա։ Մարին զվարճանում էր, մոմլաթը պայուսակով խփում ցիրուցան անում ծաղկաթերթիկները։ Մենք անցանք կանաչ, կանաչ կամ սպիտակ ցանկապատերով առանձնացված փոքրիկ ամառատների Շարասյան միջով։ Այդ տնակերից մեխանիզմն իրենց պատժգամփներով ཐակնված էին կարմրանների տակ։ Իսկ մյուսները կանաչազուրկ էին ու ցածված քարերի մեջ։ Սարավանդի եզրին հասնելուց առաջ կարելի էր արդեն նշмарել անշարժ ծովը։ Իսկ ավելի հեռվում բջիթ ջրի մեջ նիրող հրվանդանի 빗խարի զանգվաձա անդարտո թիմիչով մեր ականջին հասավ շարժիչի թեթև հռնդյունը եւ հերոհերվում մենք տեսանք մի փոքրիկ ցկնորսանավ որն աննկատ առաջանում էր փայլակնաց այդ ծովի վրայով մարին միկանի վայրի հերիք քաղեց դեպի ծովնի ճնող զարիթափից մենք տեսանք որ արդեն լողացողներ կային ռայմոնինգերն ապրում էր լողափի եզրին գտնվող փայտաշան մի փոքրիկ խյուղակում տնակը կրտնած էր ժայերին Իսկ արչեվի մասով հենվում էր ջրում խրված ցծագերաններին։ Ռայմոնը մեզ ներկայացրեց ինկերոչը, որի անունը Մասոն էր։ Նա հաղթանտամ էր, բարձրահասակ ու թիկնեղ։ Իսկ փոքրիկինը գնդելիկ ու սիրունատես, խոսում էր Փարիզի արոգանությամբ։ Մասոնն անմիջապես ասաց, որ մենք մեզազած զգանք, եւ որ իրենք ունեն տապակած ցուկ, որ հենց այտարավոտ են բռնել։ Ես նրան ասացի, որ իր տնակը շատ գեղեցիկ է։ Նա ինցայտնեց, որ ամեն շապատուկ իրակի, ինչպես նաև արցակուրտ նույնտեղ նա է անցկացնում։ Եսուկին ես լավ եմ հասկանում իրար։ Ավելացրեց նա։ Այդ պահին կինը ցիծաղելով զրուցում էր Մարիի հետ։ Եվ թերևս առաջին անգամ ես մտածեցի, որ շուտով կամուսնանամ։ Մասոնը ցանկանում էր լողալ, բայց կինն ու Ռեյմոնը ճուզեցին գալ։ Մենք երեքով իջանք ներքև, ներք և Մարին իսկույնն աթված ջուրը։ Մասոնն ու ես փոքրինչ ապաղեցինք։ Մասոնը դանդաղ էր խոսում, եւ ես նկատեցի, որ Սովորություն ունի ասացը լրացնել Ավելին Կասեյով։ Նույնիսկ եթե ըստեուցեն ոչինչ չունի ավելացնել ունախադասության իմաստին։ Մարի իմաստին ինձ ասաց՝ «Ավշե ցուցիչը»։ Ավելին Կասեյի՝ «Հմայի չէ»։ Հետո ես այլևս ուշադրություն չէի դարձնում նրան այդ մոլությանը։ Բորո փետը տարված է իարևի բարերար ճերմությունն ամբողջնելով։ Ավազը սկսեց այրել վոդկերս։ Մեկ անգամ եւս հետաձգեցի ջուրը մտնելու ցանկությունս։ Բայց ի վերջո ասացի մասոնին։ Չգնանք։ Սուզվեցի։ Իսկ մասոնը դանդաղ մտավ ջուրը եւ նետվեց այն ժամանակ, երբ վոդկերը կտրվեցին գետնից։ Նա գործնալուղ էր տալիս եւ այնքան ված որ թողեցի նրան ու հասա մարիին։ Ձուրս առներ եւ ես հաջյուկով էի լողում։ Մարի հետ մենք լողացինք հերու եւ զգացինք մեր շարժումների ու բավարարվածության ներդաշնակությունը։ Բաց ծովում մենք ուղիղ ցկվեցինք ջրի վրա։ Արյերկին շրջված իմ դեմքից արևը հերացնում էր ջրաշիտերի վերջին շղարշները, որոնք լցվում էին բերանս։ Մենք տեսանք, որ մասոնը դուրս եկավ լողապ ու փրվեց հարևիտակ։ Հերվիցնա հսկա էր թվում։ Մարին ուզում էր, որ միասին լողանք։ Հետևի կողմից ես գրկեցի նրա մեջքը եւ մենք լողացինք։ Մարին ամբողջ ուժով շարժում էր թևերը։ Իսկ ես նրան ուժեի տալիս ոդքերով։ Առավոտվա Անդորի մեջ ջրային հարվածների այդ հազիվ լսելի ճողփյունը երկար ժամանակ ուղեկցում էր ինձ։ Ինչո՞վ որ ես հոգնություն զգացի։ Այն ժամ ես թողեցի Մարին եւ կանոնավոր լողտալով ու լիաթոկ շնչելով վերադարձա։ Ափին بەرանքսի վայր փրրվեցի մասոնի կողքին ու դեմ քսխրեցի աوازների մեջ ասացի լավ էր նա նույն կարծիքին էր քիչաց եկավ մարին շրջվացի որ տեսնեմ ինչպես է մոտենում աղաջրից լրիվ լըբըծուն մազերը յետ գցած նա ձգվեց հենց իմ կողքին եւ երկու ջերմություն արևն ու նրա մարմինը նիս սփրացին վրաս Մարին ցնցեցին զու ասած, որ Մասոնը տուն է բարձրացել։ Նախաճაშել էր պետք։ Իսկ այն վեր կացա, որովհետև սոված էի։ Սակայն Մարին ասաց, որ առավոտից իրեն չեմ համփորել։ Դա ճիշտ էր, քնայած նման ցանկություն ունեցել էի։ Այի ջրի մեջ, ասաց նա ինձ։ Մենք վազեցինք ու հանձնվեցինք հենց առաջին փողրիկ ալիքներին։ Մեխանի գործնալող տալուց հետո Մարին կը պավինց։ Զգացի ինչպէս են ոդքերը փաթաթվում ին ոդքերին եւ ցանկացան նրան։ Երբ եթ դարցանք, Մասոնն արդեն կանչում էր մեզ։ Ասացի որ շատ ցոված եմ եւ նա անմիջապէս հայտարարեց կնոջը որ իրեն դուր եմ գալիս։ Հացահամեղ էր եւ ես խժռեցի ին բաժին ձուկը։ Հետո մատուցեցին մի սուտ ապակած կարտոֆիլ։ Մենք բոլորըս լուր ուտում էինք։ Մասոնը հաջող էր դատարկում գինու բաժակը։ Անընդհատ հյուրասիրում էր ինձ։ Սուրճ խմելիցից, որ գլուխս արդեն ցանրացել է։ Շատ ծխեցի։ Մասոնը, Ռեյմոն Նուես, որոշեցինք համատեղ ծախսել օգոստոս ամիսն անցկացնել այստեղ։ Հանկարծ Մարին ասաց. Իսկ գիտե՞ք ժամը քանիցն է։ 11-նց կես։ Մենք բոլորս զարմացանք, իսկ Մասոնն ասաց, որ իրոք շատ վաղնախաճաշցեցինք։ Բայց եթե քաղցած ես, ուրեմն ուտելու ժամանակն է։ Չգիտես ինչու Այսմիթը ծիծաղեցրեց Մարին։ Իм կարծիքով մի քիչ շատ էր խմել։ Մասոնն ինձ հարցրեց, թե չեմ ուզում իր հետ զբոսնել նողափին։ Գինես նախաճաշից հետո միշտ պարկում հանգստանում է։ Մի բան, որ ինձ դուր չի գալիս։ Ես պիտի քայլեմ։ Նրան շարունակ բացատրում եմ, որ դա լավագույնն է առողջության համար։ Սակայն ի վերջո իր գործն է։ Մարին հայտարարեց, որ կմնա դիկին մասոնին օգնելու, որเปզի ամաները միասին լվանան։ Իսկ Փարիսի փոքրիկին նասած, որ դրա համար անհրաժեշտ է վրընդել տղամարդկանց։ Մենք երեքով իջանք ցած։ Արևը գրեթե ուղաձի էր խփում ավազներին։ Եվ նրա փայլատակում նանտանալի էր ծովի վրա։ Լոռապին այլևս ոչ ոչվուկ չկար։ Սարավանդը եզերող ու ծովի վրա կախված քողտիկներից լսվում էր բնակների ու սպասքեղենի չխչխկոցը։ Հազիվ էին շնչում գետնից հառնող այդ քարաղեն տապի մեջ։ Ռեյմոնդ Նումասոնը սկսեցին խոսել ինձ անցանոտ մարդկանց ու իրերի մասին։ Ես հասկացա, որ նրանք իրար վաղուց են ճանաչում։ Եվ որ նույնիսկ միասին են ապրել մի ժամանակ։ Մենք ուխվեցինք դեպի ծով ու ցայլեցինք նրա երկայնքով։ Մերթնմերթ մի փոքր, բայց մյուսներից ավելի երկար ալիք գալիս թրճում էր մեր շորերն ու կոշիկները։ Ես ոչինչ չէի մտածում, որովհետև կիսաքնած էի։ Արևն անչափ ուժեղ էր հարվածում մած գլխից։ Այդ ժամանակ Ռեյմոնը մասոնին ինչ-որ բան ասաց, որ ես չլսեցի։ Բայց լոգապիծային սեղանի ցահագին հերու Նկատեցի մուկ կապույտ արտահայտումներով երկու араբի, որոնք գαλλից էին դեպի մեզ։ Ես նայեցի Ռեյմոնին, որն ասաց. Նայ։ Մենք շարունակեցինք քայլել։ Մասոնը հարցրեց, թե ինչpes են նրանք կարողացել հետևել մեզ ոչ ավայստեղ։ Մտածեցի, որ նրանք մեզ տեսած կլինեն ավտոբուս բարձրանալիս։ Ձեռքերից լողափի պայուսակներ, բայց ոչինչ չհասացի։ Արաբները դանդաղ էին առաջանում, բայց արդեն բավական մոտეცել էին մեզ։ Մենք չփոխեցինք մեր քայլքը, բայց Ռայմոնն ասաց. Եթե քրիվ լինի մասոն, դու կվերցնես երկրորդին, ես կզբաղվեմ իմով։ Դու մի՛ ուրսոս սպասիր, եթե հայտնվի մեկ ուրիշ օկոնը կլինի։ Ես ասացի, այո։ Եվ մասոնը ձзерքերը դրեց գրպանը։ Շիկացած աواز նայժմ կարմիր էր թվում։ Մենք համաչափ քայլերով առաջ էինք շարժվում դեպի արաբները։ Մեր միջև եղած տարածությունն ավելի ու ավելի էր կրճատվում։ Երբ մեզ արդեն մի քանի քայլ էր բաժանում, արաբները կանգ առան։ Մասոնն ու ես հանդիպեցինք մեր քայլերը։ Ռայմոնը գնաց ուղիղ դեպի արաբը։ Ես լավ չլսեցի թե ինչ ասացներն, բայց ça կարծես պատրաստվեց գլխով հարվածել։ Այդ ժամանակ Ռայմոնը խփեց առաջինը եւ անմիջապես ձայն տվեց մասոնին։ Մասոնը գնաց դեպի իր համար նախանշվածը եւ երկու անգամ ամբողջ ուժով հարվածեց։ Արաբը Բերանքսի վայր ընկավ ջրի մեջ ու մի քանի վայրկյան մնաց այդպես՝ գլխի շուրջը բղբճակներ պայթեցնելով ջրի մակերեսին։ Այդ ընթացքում Ռայմոնը նույնպես խփում էր՝ լրի վայրուն լվիկանելով իր араբի դեմքը։ Հետո շրջվեց իմ կողմն ու ասաց. «Տես թե ինչ եմ անել սրան»։ Ես բղավեցի ձգուշ տանակունի բայց ռայմոնի թևն արդեն բացված էր իսկ վերանը պատրված մասոնը ոստյուն արեց դեպի առաջ սակայն մյուս հրաբն արդեն վեր էր գացել ու կանգնել այս զինվաճի հետևը մենք չհամարցակվեցինք շարժվել նրանք դանդաղ յետ-յետ գնացին անընդհատ մեզ նայելով ու տանակով սփռնալով ռայմոնը սեղմել էր թևը որից հայույն էր կաթում Մասոնն միջապես ասաց, որ մի բժշկի է ճանաչում, որը քիրակի օրերն այդ տեղ է լինում։ Ռեյմոնն իսկույն ցանկացավ գնալ նրա մոտ։ Բայց հենց ուզում էր խոսել, վերկից հայrunը լծվում էր بەرանն ու պողպճակներ առաջացնում։ Մենք նրան օկնեցինք եւ հնարավորինս արագ վերադարցանք տնակ։ Այստեղ Ռեյմոնն ասաց, որ վերկերը խորը չեն եւ որ ինքնի վիճակի է գնալ բժշկի մոտ։ Նա գնաց մասոնի հետ։ Իսկ ես մնացի, որ կանաց բացադրեմ պատահածը։ Տիկին Մասոնը լաց էր լինում, իսկ Մարին գույնը լրիվ գցել էր։ Ինձ համար ցանձրալի էր նրանց բացադրելը։ Շուտով լրացի եւ սկսեցի ծխել հայացքս հառած ծովին։ Ժամը մեկնած քեսի մոդեր ք Ռեյմոնը Մասոնի հետ վերադարձավ։ Թեւը կապել էին, իսկ 베րանի անկյունում սպեղանի կպծրել։ Փիշիկն ասել էր որ լուրջ բան չկա, բայց Ռայմոնը շատ մռայլ էր։ Մասոնը ցանում էր նրան ծիծաղեցնել, բայց նա շարունակում էր լռել։ Եվ երբ ասաց թե իջնում է լողափ, ես հարցրի՝ «Որ»։ Նա ասաց, որ կուզանար ուտ շինջել։ «Մենք, մասոնն ու ես», - ասացինք, որ կուգեկցենք իրեն։ Այդ ժամանակ նա զայրացավ ու հայհոյեց մեզ։ Մասոնն ասաց թե պետք է չհակաճառել։ Փотя այն ու ամենայնիվ հետևեցին նրան։ Մենք երկար քայլեցինք լողափով։ Հիմա արևն ավելի տաժանելի էր։ Ընկնում էր, ասես փշուր-փշուր լինում ավազների ու ծովի վրա։ Ինչ տվում էր Թերեյմոնը գիտի ու ուր է գնում։ Բայց իհարկե սխալվում է։ Լողափի ծայրին մենք վերջապես հասանք մի աղբյուրի, որը ዠյրի ետևից ցայտում էր ավազի մեջ։ Հենց այստեղ էլ գտանք մեր երկու արաբներին։ Նրանք ապարկած էին իրենց յուղոտված կապույտ արտահայտուներով եւ միանգամայն հանդիստ ու գրեթե գոհ տեսք ունեին։ Մեր հայտնվելը ոչինչ չփոխեց։ Նա ով խփել էր Ռեյմոնին, նայում էր անխոս։ Մյուսը մի փոքր եղակնaphող էր շվացնում։ Աչքի փոչով նայելով մեզ, անվրջ կրկնում էր միայն նույն երեք նոտան, որ արտաբերում էր իր գործիքով։ Այդ ամողջ ընթացքում միայն արևն էր ու լռությունը։ Աղբյուրի խոհոջունով ու երեք նոտայով Ռայմոնը ձեռքը տարավ գրպանի աճրճանակին բայց արաբը շարժվեց նրանք շարունակում էին իր արնայել ես նկատեցի որ սրنگահարի ոդքի մատները շատ հերու էին միմյանցից բայց ռայմոնը աչքը չկտրելով հակառակորդից հարցրեց վերացնեմ սրան մտածեցի որ եթե ասեմ ոչ նա ավելի կգրգռվի ու հաստատ կկրակի Մեայն ասացի Քեզ դեռ ոչինչ չի ասել։ Գարշալի բանկը լինի, եթե այդպես կրակես։ Լռության ու տապի խորքից դարձял լսվեց ջրի ու սերենգի գլգլոցը։ Ռայմոնն ասաց Այդ դեպքում կհայհոյեմ։ Հենց պատասխանեց Հերականիցը։ Ես պատասխանեցի. Ճիշտ այդպես։ Բայց եթե նա դանակ չահանի, դու չես կարող կրակել։ Ռայմոնը սկսեց նյարդայնանալ։ Սրنگահարը շարունակ նվագում էր, իսկ մյուս երկու արաբները հետևում էին Ռայմոնի յուրաքանչյուր շարժմանը։ «Ոչ», - ասաց ես Ռայմոնին։ «Կրվի մեջ մտիր տղամարդուպես, իսկ ադրջանակը կտուր ինձ։ Եթե մյուսը միչամտի կամ դանականի, ես կվերացնեմ նրան»։ Ռայմոնին ինձ տվեց ադրջանակը, որը մի փոքր փայլատակեց արևի տակ։ Սակայն մենք դեռ անշարժ կանգնած էինք։ Կարծես ամեն բան պարփակվել էր մեր շուրջը։ Ակնդետ նայում էինք իրար։ Եվ ամեն ինչ կանգեր առել ծովի աوازի ու արևի սրengի ու ջրի կրկնակի լռության մեջ։ Այդ պահին մտածեցի, որ կարելի է եւ կրակել եւ չկրակել։ Բայց հանկար ցարաբները յետյետ քաշվեցին ու չքացան ճայրի յետը։ Մենք էլ Ռեյմոննն ու ես։ Գնացինք մեր ճանապարհը։ Դա կարծես ավելի լավ էր զգում իրեն։ Խոսաց վերադարձի ավտոբուսի մասին։ Նրան ուղեկցեցի մինչև տնակ։ Եվ ինչ նամակ գլցում էր փայտե սանդուղքը կանգ առա առաջին աստիճանի մոտ։ Արևից դմդմբացող գլխով, ըմբգճված այն մտքից, որ ստիպված է մփայտե այդ մի հարկ բարձրանալ ու նորից հանդիպել կանանց։ Բայց շոկն այնքան ուժեղ էր, որ նաև անհնար էր անշարժ կանգնել կուրացուցիչ ճարագայթների տակ։ Մնալ այդտեղ թագնալ նույն բանն էր։ Մեկ ռոպեանց ես արդեն շրջվել ու քայլում էին լողափի ուղությամբ։ Նորից նույն բասորագույն հրավառություններ։ Ավազների վրա ծովը հևում էր իր ողջ ճարագաթրթիր ու հեղձված շինչարությամբ։ Տանդագ առաջանում է ի դեպի ջայրերը, զգալով, որ գլուխը սուրճում է արևի տակ։ Նրա ողջ ճերմությունը ցանրացել էր վրաս, եւ ընդդիմանում էր իմ առաջ ընթացին։ Եվ ամեն անգամ, երբ այդ ահրելի շնչառությունն էի զգում դեմքիս վրա, սեղմում էի ատամներս։ Տաբատից գրպաններում փակում բրոնզկներս, ցգվում երկարում ամբողջ մարմնով, որเปզի կարողանամ հաղթել արևին ու նրանից իմեջ իմ ներարկվող անորոշ հարբեցությանը։ Ավազից ջերմակած խեցուց եւ ապակու բեկորից 안դրադարձվող սուսերի մնցակող լույսի ամեն մի շեղբից գծկվում էին ծնոտներս։ Երկար ժամանակ քայլում էի այդպես։ Հերվից Yerevan-ում էր Ժայրի փոքրիկ ու մութ սանգվածը։ Պարուրված լույսի ու ծովափոշու կորացուցիչ ճաջանչապսակով։ Հիշեցի Սառնորակ աղբյուրը Ժայրի ետևում։ Ուզում էի կրկին լսել Ժիրի խոխոջունը, ցանկանում էի փախչել արևից, ամեն տեսակ լարումից, կանանց արցունքներից։ Երազում էի վերջապես տվեր գտնել ու հանգստանալ այնտեղ։ Սակայն երբ մոտեցա, տեսավ որ ռեյմոնի արաբը վերադարձել է ն ամենակեր հังգստանում էր մեջքին պարկած зерքերը դրա ծոծրակին ճակատը ժերիս տվերում իսկ մարմինը արևի տակ նրա կապույտ արտահայտությունն ասես ծխում էր ջերմությունից ես փոքրինչ անակնկալի ե եկել ինձ համար դա վերջացած պատմություն էր եւ ես այդտեղ էի եկեր այդ մասին չմտածելով հենց ինձ տեսավ Ոգինչ բարձրացավ ու ձեր կտարավ գրպանը։ Ես բնականաբար սախմեցի Ռեյմոնի աթրճանակը բաճկոնից մեջ։ Այդ ժամանակ նանորից ետ-ետ գնաց, բայց առանձ երկը գրպանից հանելու։ Ես բավական հերոյի նրանից՝ մոտ 10 մետր։ Պահար պահ նրա հայացքն էրսում՝ միջ կիսաբաց կոպերի արանքից։ Բայց ավելի հաճախ նրա կերպարանքը པարում էր աչքերից առաջ։ Հրակե զօթի մեջ Ալիկների շառաչնել ավելի ալար կոտեր ավելի մեղմ քան կեսորին նույն արևներ նույն լույսը նույն ավազի վրա որ սփռված էր այստեղ արդեն 2 ժամ էր вороռն առած չեր շարժվում 2 ժամ էր ինչնա խարիս խրձիկել երացող մեդեղյա օվկյանոսում հորիզոնում մի փոքրիկ շոքյան avançավ եւ այդ զբիծը ես նշմարեցի աչքի փոչով որովհետեւ անթարթ նայում է յարաբին Մտածեցի, որ բավական է քիսով ճապ շրջվեմ եւ ամեն ինչ կվերջանա։ Բայց արևից թրթրացող ամբողջ լոգափը հրում էր իմ յետևից։ Մեխանիկայլ արեցի դեպի աղբյուրը։ Արաբը շարժվեց։ Այնուամենայնիվ նա դեռ բավական հերո էր ինձնից։ Գուցե ստվերների պատճառով նրա դեմքն այնքան էլ քիչն էր, որ ինձ թվաց թե ծիծաղում է։ Սпасեցի։ Արևն արդեն այրում էր այդ երես։ ՈւԵս զգացի, որ քրտինքի կաթիլներ են կուտակվում հոնքերից մեջ։ Նույն արևներ ինչ այն օրը, երբ թաղում էին մորս։ Եվ ինչպես այն ժամանակ, հիմա էլ ճակատըս էր հատկապես ցավում։ Եվ նրա բոլոր յերակները տրոփում էին մաշկիս տակ։ Այդ քիզի ճարևի պատճառով, որն արդեն անտանելի էր ինձ համար, ես առաջ քննելու փորձ արեցի։ Գիտեի, որ հիմար բանամանում, որ արևից չես ազատվի նման Միքայելով։ Բայց արեցի այդ քայլը։ Միայն մեկ քայլ դեպի առաջ։ Եվ այս անգամ արաբը առանձ վեր կենալու հանեց դանակն ու ցուցադրեց արևիտակ։ Լուիսը շողաց փողպատի վրա։ Ասես մի փայլուն ու երկար շեղ միջավճակածից։ Նույն վարքյանին հոնկերումը զկուտակված քրտինքը միանգամից հոսեց կոպերիս վրա։ Եվ ծածկեց տակ ու հանձրահյուս շղարշով։ Աջկերս կուրացան արցունքի ու աղի այդ վարագույրի ետևում։ Ես այլևս զգում եմ այն արևից ընձղաների հարվածները։ Ճակատի ցուտ տարտամորեն նաև ասες դանակից դուրս ցայտող շարունակ աչկերիս արճավ պարող գայծեր։ Այդ հրեսուսերը քրկրում էր թարթիչներս։ Ծակում մրմրացնում աչկերես։ Հենց այդ պահին ամեն ինչ երերաց։ Ծովն արցակեց բարձր ու կիզիչ մի հառաչանք։ Ինչ թված թե երկիրը բացվեց իր ամբողջ տարածքով մեկ, որ հրեան ձրև տեղա։ Ողջ չաույցունս լարվեց։ Ձերկս կծկեցի ու սխմեցի ադրճանակը։ Զկանը տեղի տվեց։ Զգացի կոթի ողորք գուգավորությունը։ Եվ հենց այդտեղ այդ չոր ու միաժամանակ խլացուցիջ ճայթյունով սկսվեց ամեն բան։ Ես թոթապեցի քրտին քսու արևը։ Ես հասկացա, որ խախտեցի օրվա հավասարակշռությունը։ Լողափի բացարի գլրությունը, որտեղ ես երջանիկ էի եղել։ Այդ ժամանակ ես 4 անգամ եւս կրակեցի այդ անշարժ մարմնի վրա, որի մեջ քնդակները խրվում էին առանց հետ կթողնելու։ Եվ ասես այդ 4 կտրուկ հարվածներով ես փախում էի դժբախտության դուրս։